Նորից բարի երեկո, սիրելի մասնակիցներ, գործընկերներ, այսօրվա մեր թեման, ինչպես արդեն գիտեք, կազմակերպության կորպորատիվ մշակույթն է եւ բանախոսն է սպիքերը այսօրվա մեր Լիզետ Միրզոյանն է։ Այսօր Լիզետի հետ միասին նաև կլինեմ ես, Թերեզան, հիմնադիր եւ նախաձեռնողը Հոսպրոֆի եւ վեբինարների։ Ներկայացնեմ Լիզետին։ Լիզետ Միրզոյանը Hyatt Place Երևանի մարդկային ռեսուրսների բաժնի ղեկավարն է, մենեջերն է։ Սկսել է իր կարիերան այս ոլորտում, հյուրընկալության ոլորտում սկսել է Figaro ռեստորանների գրուպից։ Ընդհանուր առմամբ հյուրընկալության ոլորտում ունի 6 տարվա աշխատանքային փուլ, իսկ ընդհանուր աշխատանքային ու կադրերի մարդկային ռեսուրսների ոլորտում 11 տարի եւ ավել։ Սկզբնական շրջանում համակարգել է թե Ջերմուկի եւ թե Երևանի Hyatt հյուրանոցի պատկանող հյուրանոցները, այժմ Երևանի Hyatt Place-ի HR մենեջերն է։ Մի քանի բառով ներկայացնեմ նաև Հոսպրոֆը, հիմնական վեբինարներից ովքեր գիտեն, ովքեր մեր մշտական մասնակիցներն հետևորդներն են, արդեն ինձ թվում է լավ գիտեն Հոսպրոֆը ինչ նպատակով է ստեղծվել, միավորելու բոլորի ստեղծելու կենտրոնական հարթակ, որտեղ հիմնական տեղեկատվությունը կհավաքենք եւ այդտեղից որտեղից կհավաքեն այդտեղից կբաշխենք բոլորին հասանելի կդարձնենք ռեսուրսներ, հայերենի, անգլերեն, բավականին հետաքրքիր հոդվածներ հենց մեր մասնակիցների, տեղացի մասնակիցների կողմից, տրեյնինգների մասին ինֆորմացիա կլինի դա Հոսպրոֆի կողմից նախաձեռնված թե կլինի ուրիշ կազմակերպությունների, կարևոր է այսինքն նպատակը ցանկացած հյուրընկալության ոլորտի հետ կապված ցանկացած գործունեություն հնարավորինս չափ ընդգրկելու ներկայացնելու հարթակով։ Շուտով կլինի մեր վեբսայթը հասանելի երկու լեզվով անգլերեն ու հայերեն։ Մենք սկզբում արդեն նշել էինք, որ ունենք հարցեր, 3 հարցեր են, որոնք ես նաև հիմա չաթում կտեղադրեմ, ովքեր որ հետո մեզ կմիանան կտեսնեն, խնդրում եմ ընթացքում ժամանակ գտնեք, լրացնեք այդ հարցերը, պատասխանները եւ նաև կունենանք հարցեր վերջում։ Ես հիմա ինձ մոտից էկրանը կանջատեմ, բայց մի քանի բառով կներկայացնեմ ձևաչափը, ոնց ենք անելու, ինչպես միշտ։ Ուսումնական մասը մեր խոսնակը, բանախոսը Միրզոյան Լիզետը կներկայացնի։ Ընթացքում ինչ հարցեր կունենաք, դուք ներքևում ունեք Q&A կոճակը, հարցը-պատասխանի, այդտեղ նշում եք ձեր հարցերը։ Հարցերի պատասխանը արդեն կալենդարնանք վերջում, ուսումնական մասից վերջում կունենաք հնարավորություն։ Ուսումնական հարցի վերջում, եթե կունենաք ինչ-որ հարց, որ կուզենաք անձամբ ասել, այլ ոչ թե գրել, ունեք հնարավորություն ձեռքը կսեղմեք, մենք հասկանանք, որ դուք խոսքի իրավունք եք, կարելի է թույլտվություն եք ուզում ու ձեր կարգավորումները կմիացնենք, որպեսզի կարողանաք խոսել։ Բայց այդ ամբողջ արդեն ուսումնական մասից հետո։ Լիզետ ջան, շատ շնորհակալություն ձեզ համաձայնվելու, այն էլ այս օրերին ես պատկերացնում եմ ինչ հագեցած է, որովհետև հիմնականում այն ամենախոցելի, ամենապահանջված բաժիններից մեկն է ձեր բաժինը, որ հարցերը շատ են, մտահոգություններ ու բացի մարդկան աշխատանքի գործունեն, նաև իրականում մարդկային հարաբերություններ, որտեղ պետք է կարողանանք իրենց մոտիվացիան, տրամադրությունը պահել, որ չկոտրվեն։ Այնպես որ ձեր ժամանակի համար իրոք շատ շնորհակալ ենք, որ համաձայնվեցիք։ Ես ինձ մոտից արդեն տեսախցիկը կանջատեմ, որ կապը հնարավորինս կարգավորվի, որովհետև օրերին ծանրաբեռնված է բոլորիս ինտերնետը։ Արդեն կարող եք screen share անել, այնպես որ ընթացքում արդեն տեսնենք մեզ հաճելի դաս, վստահ եմ, որ նոր գիտելիքներ ու հետաքրքիր մտքեր ենք ձեռք բերելու ու լավ քննարկելու հնարավորություն ենք ունենալու։ Շատ լավ, շնորհակալ եմ Թերեզա ջան, բարի երեկո բոլորին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից յուրաքանչյուրին, որ այսօր այստեղ եք, ինչպես Թերեզան նշեց, բավականին ծանր օրեր են այս շրջանում բոլորիս մոտ ու ինքնամոտիվացվել ու ինչ-որ հավելյալ ինչ-որ բան անել, բավականին դժվար է, բայց ես շատ ուրախ եմ, որ կան մարդիկ, ովքեր նույնիսկ այս ծանր շրջանում պատրաստ են նորը սովորելու, նորը իմանալու եւ ինչու՞ չէ նաեւ հավելյալ թեկուզ եւ ոչ մասնագիտական որոշ մարդկանց դեպքում հավելյալ ինֆորմացիա ձեռք բերելու։ Так. Սպես կներեք։ Հուսամ տեսանելի է արդեն ամեն ինչ։ Երևում է չէ սլայդերը։ Էկրանը չենք տեսնում։ Так,
Իսկ ինչն է բացել ձեզ մոտ։ Ուղղակի գրված է ձեր անուն ազգանունը, պատկերել չկա։ Ահա, մի րոպե, այդ դեպքում։ Հա, որովհետև սխալ բան է յարել, մի րոպե։ Ես սիրելի մասնակիցներ, բոլորի համար նորից հարցերը դնում եմ չաթի հատվածում։ Իսկ հիմա Հիմա բացվում։ Այսինքն դուք տեսնում եք պրեզենտացիան։ Իսկ գործնական մասնա թե հենց slide show-ն է։ Slide show-ն չի դեռ։ Slide show չի այդ դեպքում։ Ինչ-որ չեմ հասկանում ինչի է խնդիր առաջացնում, բայց մյուս մասը բացվել էր։ Հա։ Այդ նայեք հետա, բացված է։ Ահա։ Էսա է ու կարակ։ Մեկ մի հատ լրիվ փակեք, նորից բացեք։ Սպասեք մի րոպե, ես մի հատ նորից անեմ, կներեք իհարկե, ներողություն եմ խնդրում բոլորից։ Հիմա նորից կփորձենք։ Так. Ամեն ինչ նորմալ է, ամբողջ էկրանով տեսնում ենք։ Լավ։ Միայն slide show-ով նորմալ տեսնում եք։ Slide show-ն է։ Աշխատանքային հատվածը։ Հա, շատ լավ։ Եվ այսպես, ինչպես նշվեց արդեն, այսօր մենք խոսելու ենք կորպորատիվ մշակույթի մասին, որը իր առանձնահատուկ դերն ունի կազմակերպությունների կյանքում։ Կարելի ասել, որ կորպորատիվ մշակույթը իրենից ներկայացնում է կազմակերպության անհատականություն։ Այսինքն այն սահմանում է մի միջավայր, որտեղ աշխատում են աշխատակիցներ, որտեղ աշխատում են մարդիկ։ Որոշ կազմակերպություններ ունեն թիմային հիմքով մշակույթ, որտեղ որոշումներն ընդունելիս հաշվի են առնվում գրեթե բոլոր աշխատակիցների կարծիքը, այն դեպքում, երբ կան կազմակերպությունների որոշակի խումբ, որոնք ունեն առավել ավանդական եւ կարելի ասել պաշտոնական մեթոդ եւ կա նաև կազմակերպությունների տեսակ, ովքեր նախընտրում են առավել ազատ եւ ընկերական միջավայրը, որտեղ առանձնապես չկան որոշակի ինչ-որ կարգ ու կանոններ, հստակ մշակված օրենքներ, որոնցով որ կազմակերպությունը առաջնորդվում է։ Եվ այսպես, այսօր խոսելու ենք, թե ինչու է կարևոր ունենալ կորպորատիվ մշակույթ, այսինքն ինչով է դա առանձնանում եւ որն է իր կարևոր դերը։ Խոսելու ենք մշակույթի 4 էլեմենտների մասին եւ ուրեմն խոսելու ենք նաեւ տեսակների մասին։ Համեմատելու ենք ուժեղ եւ թույլ կորպորատիվ մշակույթները, իսկ վերջում մի փոքր հավելյալ ինֆորմացիա նրա մասին, թե ինչպես կարող եք ավելի լավ ծանոթանալ այս կամ այն կազմակերպության մշակույթին, որպեսզի վերջնական որոշում կայացնեք։ Եվ այսպես առաջին թեման, ինչու է կազմակերպության մշակույթը կարևոր։ Այն առաջին հերթին կարևոր է, քանի որ ունենալով ճիշտ մարդիկ դրված ճիշտ տեղում, ունենաք երջանիկ աշխատակիցներ եւ արդյունավետ բիզնես։ Եթե դուք աշխատում եք այնպիսի կազմակերպությունում, որտեղ ձեր եւ նրանց մշակույթները չեն համընկնում, այսինքն այն ինչ որ դուք ունեք ձեր ներսում ու այն ինչ որ առաջարկում է կազմակերպությունը, բնականաբար դուք հաճույք չեք ստանա ձեր կատարած աշխատանքից եւ բնականաբար կազմակերպությունն էլ իր հերթին չի տեսնի այն արդյունքը, որը որ ակնկալում է։ Եթե դուք նախընտրում եք աշխատել այնպիսի միջավայրում, որտեղ որ անհատական աշխատանքն ավելի կարևոր է, այսինքն ձեզ տալիս են հանձնարարություն եւ ակնկալում են ձեզնից անմիջապես արդյունք, բայց դուք աշխատում եք այսինքն այդ դեպքում դուք գնահատված կլինեք ու դուք կզգաք, որ դուք
հենց այնտեղ եք, որտեղ որ գտնվում եք, բայց եթե դուք թիմային աշխատանքի սիրահար եք, բայց աշխատում եք միտեղ, որտեղ որ դա չի ողջունվում, բնականաբար ոնց որ ասում են, դուք ձեր ապսեի մեջ չեք գտնվում։ Ու հակառակն էլ է լինում, երբ որ անհատական աշխատանք սիրողը աշխատում է մի կազմակերպությունում, որն առաջնորդվում է ու շատ կարևոր դեր ու տեղ է տալիս թիմային աշխատանքին, հավանականությունը, որ դուք այնտեղ բացարձակապես արդյունքներ ցույց չեք տա, շատ ավելի մեծ է, քան եթե աշխատեիք այնտեղ, որտեղ որ ձեզ, այսպես ասած, ձեր սրտին ավելի մոտ կլիներ այդ ամենը։ Եթե դուք ընտրել եք այնպիսի մի աշխատավայր, որն աշխատում է ավանդական մեթոդով, այսինքն այնտեղ հստակ կան պարտականություններ եւ առաջադրանքներ, ապա այս դեպքում էլ կարիերայի աճը տեղի է ունենում ավանդական միջոցով։ Այսինքն դուք այդ կարիերայի աստիճանը բարձրանում եք հատ առ հատ, հերթով զբաղեցնելով բոլոր պաշտոնները։ Առավել ազատ եւ թեթև աշխատելաոճ ունեցող կազմակերպություններում մենք ազատ ենք ընտրելու նոր պրոյեկտներ, ինչ-որ հավելյալ պարտականություններ, որոնք որ չեն մտնում մեր հիմնական պարտականությունների մեջ, բնականաբար որքանով որ մեր ժամանակը թույլ կտա այդ ամենը կազմակերպել։ Եթե դուք փնտրում եք մի աշխատավայր, որտեղ որ դուք ձեզ առավել լավ կզգաք եւ առավել արդյունավետ կլինեք, ապա կորպորատիվ մշակույթին նախ եւ առաջ ուսումնասիրելը, հասկանալը եւ ապա ընտրություն կատարելը դառնալու է ձեր այսպես ասած դրոշը, հա, որով որ դուք կառաջնորդվեք։ Դրանով դուք կկարողանաք գնահատել ձեր ուժերը եւ ինչու՞ չէ նաեւ առաջ գնալու հնարավորությունները։ Մշակույթը կարևոր է նաեւ գործատուի համար, քանի որ այն հնարավորություն է տալիս ունենալ, այսպես ասած, բավարարված աշխատակիցներ, ովքեր կլինեն նաև արդյունավետ։ Երբ աշխատակիցները համապատասխանում են կորպորատիվ մշակույթին, հավանականությունը, որ նրանք առավել երկար կաշխատեն, շատ մեծ է։ Ցանկացած կազմակերպություն բնականաբար ցանկանում է ունենալ ուրախ աշխատակիցներ, ինչն էլ իր հերթին նշանակում է արդյունավետ աշխատակիցներ։ Եթե որևէ բիզնես արդյունավետ է, ապա դա նշանակում է, որ այն արագ է աշխատում։ Եթե այն արագ է աշխատում, ապա նշանակում է, որ մրցակցությանը կարողանում է լավ դիմանալ եւ նրա հետ հավասար ոտք մեկնել, այսպես ասած։ Եվ սա կարող է հենց պատճառներից մեկը հանդիսանալ, որ գործատուն առավել ուշադրություն դարձնի այն մշակույթին, որը ինքը կներգրավի, կստեղծի եւ կսնի։ Մշակույթը շատ լավ գործիք է նաև աշխատակիցների հավաքագրման եւ աշխատանքի վերցնելու համար։ Եթե գործատուն փնտրում է տաղանդավոր աշխատակիցների, ապա կարիք չկա վարձելու միջակ մարդկանց, ովքեր չեն համապատասխանում տվյալ կազմակերպությանն ու իր ստեղծած մշակույթին։ Եթե գործատուն վերցնում է աշխատանքի միջակ մարդկանց, ապա արդյունքն էլ կարող է լինել միջակ, այսինքն ինքը դրանից բարձր ակնկալիքներ չպետք է ունենա, որն էլ արդեն իր հերթին հնարավոր է կազմակերպությանը տանի դեպի կործանում։ Իսկ հակառակ դեպքում, եթե դուք նախընտրում եք, այսինքն գործատուն ավելի ճիշտ, հա, նախընտրում է ազատ եւ թափանցիկ աշխատանքային միջավայր, ապա նա դրանով գրավում է տաղանդների, ինչը շատ կարեւոր է մեր օրերում։ Հիմա 21-րդ դարում շատ արդիական է դարձել, որ յուրաքանչյուր անհատ ազատ լինի իր կարծիքը հայտնելու, իսկ գործատուներն էլ իրենց հերթին այդ ամենը հաշվի առնելով բավականին առաջադեմ են եւ իրենք էլ իրենց հերթին լսում են աշխատակիցների կարծիքը, հաշվի են նստում նրանց հետ, այդպես, ստեղծելով նման այն միջավայր, մենք կունենանք տաղանդների խումբ, տաղանդների թիմ, որոնք էլ կազմակերպությունը կհասցնեն առավել մեծ բարձունքների, քան այս պահին գտնվում են։ Այն վայրկյանին, հա, երբ աշխատակիցը մտնում է գրասենյակ կամ աշխատավայր, այդ վայրկյանից պետք է զգա տվյալ կազմակերպության մշակույթ, այսինքն այն առանձնահատկությունները, որով որ տվյալ ընկերությունը առանձնանում է շուկայում իր գործընկերներից, այսինքն ինքը պետք է իր մշակույթով ցույց տա իր եսը, իր մշակույթով կարողանա առանձնանալ շուկայից։ Եվ իրենց ամեն մի քայլով, ամեն մի իր հերթին, հա, կազմակերպությունը իր ձևով պետք է
ստեղծած միջավայրը կարողանա դարձնել լավագույնը իր թիմի համար, որպեսզի կարողանա նաև տվյալ թիմի անդամներին բավականին երկար պահել իր կողքին։ Բնականաբար մշակույթը ինքը բաղկացած է մի քանի, ուրեմն մի քանի էլեմենտներից, մենք հիմա կխոսենք այդ էլեմենտների մասին։ Կազմակերպությունների մշակույթը բաղկացած են 4 էլեմենտներից, ուրեմն երբ աշխատանքի եք վերցնում ձեր մշակույթին համապատասխան մարդկանց, այնպես եք անում, որպեսզի ձեր աշխատակիցները հասկանան եւ ինչու՞ չէ ընդունեն նաեւ ձեր արժեքներն ու նպատակը, հասկանան նաև այն փաստը, որ ցանկացած որոշում կարող է գալ ցանկացած տեղից, անկախ պաշտոնից, անկախ զբաղեցրած հաստիքից, եւ որ յուրաքանչյուր աշխատակից, ղեկավարից սկսած մինչև ամենասովորական աշխատակիցը պետք է գիտակցեն եւ ընդունեն, որ նրանք թիմ են, այլ ոչ թե անհատների մի խումբ։ Հիմա հերթով կանդրադառնանք յուրաքանչյուր էլեմենտին առանձին։ Մարդիկ, ում մենք աշխատանքի ենք վերցնում առհասարակ, նրանք դառնում են կազմակերպության դեմքը նույնիսկ աշխատանքից դուրս։ Եթե ծանոթանում ենք ինչ-որ մեկի հետ եւ հարցնում, թե որտեղ է նա աշխատում, բնականաբար իր վարվելակերպից, իր պահելավոճից, խոսելավոճից, ինչու՞ չէ նաեւ արտահայտած մտքերից, մենք ինչ-որ չափով նաեւ որոշակի պատկերացում ենք կազմում տվյալ անձի կազմակերպության մասին, այսինքն սկսում ենք հասկանալ, թե տվյալ կազմակերպությունում ինչ տեսակի մարդիկ կարող են աշխատել։ Եթե նրանք դրական տպավորություն են թողնում, բնականաբար կազմակերպության մասին կարծիքն էլ է դրա լինում։ Իսկ եթե նրա վարքը կամ խոսելավոճը, պահելաձևը դուրեկան չլինեն մեզ, ապա հավանականությունը, որ նրա աշխատավայրի մասին մեր կարծիքը դրական կլինի, շատ քիչ է եւ հավանական է, որ նույնիսկ ոչ դուրեկան։ Եվ իհարկե նմանատիպ նոր ծանոթությունները, նոր շփումները եւ այլն առավել մեծ ազդեցություն են ունենում, երբ այդ կազմակերպության մասին երբևէ նախկինում չենք լսել եւ առաջին անգամ ենք հանդիպում մեկին, ով տվյալ կազմակերպությունում է աշխատում։ Ու բնականաբար արդեն զրուցակցի հետ խոսելու ընթացքում շատ բան ենք իմանում եւ նրա կազմակերպության մասին եւ կազմակերպության մշակույթի մասին։ Դրա համար էլ նախընտրելի է, որ ցանկացած գործատու աշխատանքի վերցնելուց առաջ լավ մտածի եւ հապճեպ որոշումներ չկայացնեն նոր թիմակից ընտրելու հարցում, քանի որ այդ որոշումը կարող է իր ազդեցություն ունենալ եւ թիմի ներկայիս թիմի համար եւ իհարկե ապագա գործընկերների, ինչու՞ չէ նաեւ բիզնեսի ապագա պրոյեկտների համար։ Մեկ սխալ աշխատակից եւ կարելի ասել տվյալ գործատուի տարիների աշխատանքն ու համբավը կարող է ջուրն ընկնել։ Բայց ինչը կարելի ասել դրական է այս տեսանկյունից, որ ցանկացած սխալ հնարավոր է ժամանակի ընթացքում ուղղել։ Այս ամենը կարելի ասել հնարավոր է շտկել, այսպես ասած, թունավոր աշխատակցից ազատվելով, այսինքն եթե մենք ունենք աշխատակից, ով ժամանակի ընթացքում ոչ մի ձևով մեր մշակույթին չի հարմարվում, ոչ մի ձևով թիմին չի ինտեգրվում, հնարավոր է տվյալ աշխատակցից ազատվելով բավականին շատ հարցեր լուծել, դրանով երկու կողմն էլ կշահեն եւ գործատուն եւ իր աշխատակիցները, քանի որ դրանով ղեկավարները ցույց կտան, որ կազմակերպությունը բավականին լուրջ է տրամադրված իր աշխատակիցների բարօրության համար եւ գնահատում է ոչ միայն հենց կազմակերպության, այլև իր թիմի համբավ։ Երկրորդ կետը, երկրորդ էլեմենտը, որը որ մշակույթի մի մասն է կազմում, դա այն է, որ աշխատակիցները պետք է իմանան կազմակերպության արժեքների ու նպատակների մասին։ Շատ հաճախ հարցազրույցների ժամանակ հնչում է ինչու եք ուզում աշխատել մեզ մոտ հարցը։ Բավականին ծավալուն հարց, որը որ նաև շատ հաճախ հարցի պատասխանները լինում են շատ տարբեր։
բայց հարցի նպատակը մեկն է՝ իմանալ, թե հարցազրույցի մասնակիցը ինչ գիտի ընկերության մասին, արդյոք ուսումնասիրել է տվյալ ընկերությունը մինչև հարցազրույցի գալը, թե ոչ, եւ առհասարակ ընկերությունը ինչ համբավ ունի շուկայում։ Այսինքն հարցազրույցի ընթացքում մենք կարողանում ենք երրորդ անձանց կարծիքը լսել մեր կազմակերպության մասին։ Եթե անձը կարողանում է տրամադրել ինչ-որ մի հատուկ կամ ընդգծված պատճառ, թե ինչու է ցանկանում աշխատել այդ ընկերությունում, դա ցույց է տալիս, որ կարդացել է ընկերության վերաբերյալ, հետաքրքրված է ընկերությունով եւ ինչու՞ չէ կարող է համապատասխանել այդ հաստիքին։ Իհարկե, այս ամենը շատ սուբյեկտիվ կարող է լինել, քանի որ հարցազրույցը ցույց կտա միայն տվյալ անձի անհատականության շատ քիչ մասը, մեզանից յուրաքանչյուրը ընդամենը 30-ից 60 րոպեի ընթացքում կարող է լինել այն անձը, ում նա կցանկանա նմանակել այդ պահին, եւ դա կարող է շատ հակասական լինել, այսինքն դուք հարցազրույցի ընթացքում կարող եք մի կերպար տեսնել, բայց աշխատանքի վերցնելուց հասկանալ, որ ինքը լրիվ ուրիշ կերպար է, եւ միակ իրական ճանապարհը հասկանալու, ինչքանով է տվյալ անձը համապատասխանում ընկերության արժեքներին, ժամանակ է պետք, ինչքանով են նրանք հետևում նույն արժեքներին իրենց անձնական կյանքում։ Դրա համար, երբ որ որևէ բարձր, ինչ-որ պաշտոնի համար եք աշխատակից փնտրում կամ դուք ինքներդ եք դիմել, շատ կարևոր է, որպեսզի ձեր մասին կամ հենց գործատուն տվյալ թեկնածուի մասին բավականին շատ եւ խորը ուսումնասիրություններ անցկացնի մինչեւ վերջնական որոշում կայացնելը։ Երբ աշխատակիցները իսկապես ունենում են նույն արժեքները, ինչ ընկերությունը, ապա նրանք առավել արագ են հասնում կազմակերպ նպատակներին, որովհետև նրանք աշխատում են նպատակի շուրջ ու գնում են նույն ուղղությամբ։ Երրորդ էլեմենտը, որի մասին մենք կխոսենք, այն է, որ ցանկացած գործատու պետք է իմանա եւ հասկանա, որ լավ որոշումները կարող են գալ ցանկացած տեղից։ Այսինքն ոչ մեկ կազմակերպությունում ով աշխատում է, չունի հստակ պատասխան բոլոր հարցերի համար։ Ընկեր որտեղ միայն ղեկավարությունն է որոշում կայացնում, շատ հեշտ է այնտեղից իր լավագույն, այսպես ասած, խաղացողներին մեկ այլ կազմակերպությունների ձեռք հանձնելը։ Որոշ ընկերություններ որքան մեծանում են, այնքան նրանք հակված են սահմանափակել աշխատողների ազատությունը։ Աշխատակիցները ավելի քիչ են ներգրավված դառնում առանցքային որոշումների մեջ եւ դրանց ազդեցությունը բիզնեսի վրա բավականին փոքրանում է։ Եվ այս ամենը սկսում է կամաց-կամաց դառնալ մշակույթի մի մասը։ Աշխատակիցները գնում են աշխատանքի, անում են այն, ինչ իրենց ասվում է, այսինքն այն հրամանը, ինչ որ իրանք ստանում են, եւ կարելի ասել պարզապես օգնում են մեկ ուրիշին հասնելու իրենց երազանքին, մի կողմ դնելով իրենց անհատական երազանքները։ Եվ այս պարագայում ստացվում է, որ աշխատողների ազդեցությունը բիզնեսի վրա, տվյալ գործատուի կազմակերպության վրա գնալով նվազում են եւ նրանք դառնում են պարզապես աշխատող, պարզապես մի ընկերության մեջ։ Որոշ մարդկանց համար դա կարելի ասել սովորական է, այսինքն իրենք չունեն հստակ նպատակներ, իրենց համար միևնույն է, թե որտեղ կաշխատեն, ինչ կանեն, իրենց համար սովորական, ուղղակի ուզում են գնալ աշխատանքի, ստանալ առաջադրանքներ, կատարել այն եւ անհամբեր սպասել, երբ կլինի ժամը 6-ը, որպեսզի նրանք անջատեն քիչը ու գնան տուն։ Բայց կա աշխատակիցների մեկ այլ խումբ, որը որ ինքը իրեն համարում է լավ աշխատակից եւ իրենք ուզում են իրենց ձայնն ունենալ կազմակերպությունում, իրենց դերն ունենալ կազմակերպության աճի գործում։ Նրանք վստահ են, որ կազմակերպության ղեկավարի հետ կարող են հանգիստ բանավիճել, որոշ հարցերում նույնիսկ հաղթող դուրս գալ, շատ դեպքերում նաև նոր մտքերով հանդես գալ առանց սպասելու, որ իրենց հարցնեն այդ մասին։ Որպես վառ օրինակ կարող ենք բերել Google News tool-ը, որը որ ստեղծվել է սեպտեմբերի 11-ի դեպքերից հետո։ Google News-ը
Google News-ի ստեղծումը պայմանավորված չէր ընդհանրապես ոչ մեկի հրամանով, ոչ էլ որևէ ժողովի քննարկման արդյունք էր։ Պարզապես հետազոտություններով զբաղվող գիտնականներից մեկը Կրիշնա Բհարաթը, լինելով սովորական աշխատակից, սեպտեմբերի 11-ի դեպքերի ժամանակ ինքը հասկացավ, որ չկա նորությունների համար մի հարթակ, որտեղ պարզապես թեմայի անունը գրելով դուք կստանաք բոլոր այն կայքերի անունները, որտեղ որ բոլոր նորությունները կլինեն։ Այսինքն հարթակ, որտեղ մեկ քլիքով կարելի կլիներ բոլոր նորություններին ծանոթանալ։ Եվ կարելի ասել, որ այս tool-ը առաջացել էր կարիքից դրդված, ոչ թե brainstorm-ի արդյունքում, ինչը որ մեր օրերում դարձավ բավականին հաջող նորարարություն ու բավականին ինքը օգտագործվում է շատ շատերիս կողմից։ Կարելի ասել, որ կազմակերպությունների հաջողությունը կախված է նաև նրանից, թե որքան ազատություն է տրված աշխատակիցներին իրենց մտքերն արտահայտելու համար, որքան ազատ են ձեր աշխատակիցները կարծիք հայտնելու, որքան ազատ եք դուք որպես աշխատակից կարծիք հայտնելու, այնքան ձեր կազմակերպության հաջողությունը գտնվում է բավականին առաջադեմ եւ բարձր դիրքում։ Չորրորդ եւ այս պահին վերջին էլեմենտը, որը որ կազմում է հենց կազմակերպությունների, այսպես ասած, մշակույթը, դա այն է, որ մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ մենք թիմ ենք, այլ ոչ թե անհատների խումբ։ Եթե նկատել եք, շատ հաճախ ղեկավարները աշխատակիցների մասին խոսում են որպես թիմ։ Աշխատանքի հայտարարություններ տալիս նշում են միացեք մեր թիմին, չգիտեմ, մեր թիմին անհրաժեշտ են նմանատիպ աշխատակիցներ, կամ ինչու՞ չէ նրանց կայքերում ոչ թե գրում են աշխատակիցներ, այլ գրում են այս ինչի թիմը, այսինքն նշվում է կազմակերպության անունը եւ թիմը։ Տարբերությունը թիմի եւ անհատների, խմբի, ովքեր աշխատում են միասին, այն է, որ թիմի դեպքում մենք ունենում ենք միասնական նպատակ, ունենում ենք միասնական նպատակի շուրջ աշխատող մարդիկ, իսկ անհատների դեպքում նրանք անհատական աշխատանքներ են կատարում եւ իրենց գործընկերոջը օգնում են բացառապես կարիքից դրդված եւ ստիպված են լինում եւ շատ դեպքերում նրանք առհասարակ կնախընտրեին չունենալ այդ հավելյալ պարտականությունները։ Թիմերը միասին են աշխատում եւ հաջողությունն էլ միասին է նշում։ Կարելի ասել, այստեղ չկա հստակ ինչ-որ տարանջատում, ով էր լավը, ով էր վատը, ում շնորհիվ հասանք հաջողության, կամ ով էր պատճառը, որ ինչ-որ պրոյեկտ չստացվեց։ Միասնական նպատակ, միասնական ուժեր, միասնական հաջողություն։ Այսինքն սա լավ թիմի գրավականն է, այսպես ասած։ Սպորտը, կարող ենք որպես օրինակ բերել թիմային աշխատանքի օրինակի, եւ շատ հաճախ ենք հանդիպում սպորտում հաջողակ թիմերի եւ ոչ այնքան։ Սովորաբար հաջողակ են այն թիմերը, որոնք որ աշխատում են միասնական եւ չեն տարանջատում իրենց եսը թիմից։ Բնականաբար այս ամենը անհատականության հետ, անձի կապ ունի եւ եթե թիմը միասնական է, ոչ մեկ չի փորձում իր կողմը քաշել հաջողության անիվը, ապա հաջողությունն անխուսափելի է այս պարագայում ստացվում։ Սա ինչ վերաբերվում էր կորպորատիվ մշակույթի էլեմենտներին։ Հիմա մենք կխոսենք կազմակերպության ուրեմն 4 տեսակների մասին։ Clan culture կամ ընտանեկան մշակույթ, adhocracy culture, այլ կերպ ասած, ինչ-որ նպատակի համար ստեղծված մշակույթ, market-ը դա շուկայական մշակույթն է եւ հիերարխին ինքնին արդեն բացատրական, հիերարխիայի հետ կապված մշակույթն է։ Հիմա կխոսենք հերթով բոլոր մշակույթների մասին առանձին։ Clan culture-ը կամ որ հայերեն, եթե ասենք կհնչի որպես ընտանեկան մշակույթ, կլանայինը մի քիչ շատ տարօրինակ է հնչում, դա ուրեմն բարեհամբույր եւ լավատեսական ինչ-որ հիմք ունեցող մշակույթն է եւ հիմնականում հիմնված է միմյանց հետ շատ ընդհանրություններ ունեցող աշխատակիցների խմբից։ Ընկերության ուժեղ մշակույթի ուրեմն կառուցման եւ պահպանման համար
գերակա առաջնահերթությունը աշխատողների բարեկեցության ուղղվածության վրա հիմնվելն է։ Նմանատիպ մշակույթ ունեցող կազմակերպությունների ղեկավարները շատ հարգված են լինում սովորաբար եւ հիմնականում թիմերում նրանց ընդունում են որպես կնքահայրեր կամ հենց հայրեր, որովհետեւ այս առաջնորդները բոլորին մոտիվացնում են որպեսզի միասնական թիմ կառուցեն եւ անընդհատ աշխատակիցներին ներգրավում են կազմակերպության հզորացման գործում։ Բիզնեսի ներն ու ընկերության արժեքները սովորաբար տարածվում են կազմակերպության ամբողջ աշխատողների կողմից, այսինքն կարելի ասել աշխատողները իրենց հերթին ստեղծում են ինչ-որ ունիվերսալ, ինչ-որ համընդհանուր տեսլական եւ հենց այդ աշխատակիցներն էլ իրենց հերթին ներդրումներ են կատարում կազմակերպությունների առաքելության մեջ, այսինքն նրանք էլ են այդ ամենի մի մասը կազմում։ Եթե դուք որոշել եք այնպիսի կազմակերպության հետ աշխատել, որը որ ընտանեկան մշակույթի կողմնակից է, ապա այնտեղ դուք կտեսնեք բավականին ներդաշնակ եւ հանգիստ աշխատանքային միջավայր, որտեղ նրանց տրված է ազատ խոսքի իրավունք, ազատ տեղաշարժվելու իրավունք եւ նրանց վստահում են նաեւ նրանց համար կատարած աշխատանքները։ Այդ ամենը տրվում է նրա համար, որպեսզի նրանք կարողանան ազատորեն դրսևորել իրենց վստահված դերերում եւ կարողանան ազատորեն զարգանալ տվյալ պաշտոններում։ Մշակույթի այս տեսակը հիմնականում տարածվում է սկսնակ կազմակերպություններում, այսինքն փոքր կազմակերպություններ, որոնք որ նոր են ինչ-որ բան ստեղծում, փորձում են ինչ-որ համագործակցության ուղիներ մշակել եւ ներգրավել առավել շատ աշխատակիցների եւ ունենալ տարատեսակ գաղափարներ։ Սակայն այս մշակույթն էլ իր հերթին ունի իր ռիսկերը։ Եթե մենք ուրեմն քաջալերում ենք ունենալ առավել ազատ եւ հանգիստ միջավայր, ապա այստեղ մենք ռիսկի տակ ենք դնում աշխատանք եւ ազատ ժամանակ բալանսը եւ հնարավոր է այնպես ստացվի, որ ղեկավար անձնակազմը այլևս հեղինակություն չունենա։ Բացի այդ, մենք կարող ենք մեր, այսպես ասած, ունենալով այսպիսի մշակույթ կարող ենք հանգել նրան, որ աշխատակազմը ուղղակի սկսի լճանալ, չաշխատել եւ անընդհատ ինչ-որ հավելյալ բաներ պահանջել, եթե նրանց չափազանց մեծ ազատություն ապահովենք։ Այսինքն այս պարագայում ողջունելի է, որպեսզի բավականին լուրջ մոնիտորինգ անցկացվի, որպեսզի կարողանանք ճիշտ պահել այն բալանսը, որը որ կա, այսինքն եւ այդ ազատ լինելը եւ աշխատանքային պարտականությունները կարողանան նույն հարթակներում գտնվեն, որպեսզի եւ գործատուն եւ աշխատակիցը շահեկան դուրս գան։ Հաջորդ մշակույթի տեսակը դա adhocracy-ն է, որը առաջացել է լատիներեն ad hoc բառից, որն էլ իր հերթին նշանակում է դրա համար։ Այս մշակույթը պտտվում է նորարարության, ճկունության եւ հաջողության շուրջ։ Մշակույթի այս տեսակը շատ հաճախում է ժամանակակից կազմակերպություններում, որոնք որ առավել խորական տեխնոլոգիաների մեջ, չգիտեմ, տիեզերքի ուսումնասիրությունների մեջ, այսինքն այն ինչը որ պահանջում է իրենից նորարարություն, ինչ որ հավելյալ նոր բաների հասնելու համար։ Նմանատիպ մշակույթ որդեգրած կազմակերպությունները բոլոր այլ առաջ են մտածում, միշտ նրանք են լինում առաջինը նորություն շուկա մտցնողները, քանի որ նրանք ապրում են եւ հավատում են, այն ամենին, որ իրենց բոլոր արտադրանքները, որոնք որ իրենք այս պահին արտադրել են, լույս աշխարհ են բերել, ունեն շատ կարճ եւ սահմանափակ պահեստային կյանք։ Այսինքն
իրենք վստահ են ինչ որ իրանք արտադրել են, շատ կարճ ժամանակ հետո ինքը դառնվել է ոչ պետքական։ Դրա համար իրանք անընդհատ մտածում են նորի մասին, անընդհատ փորձում են ինչ որ նոր բաներ ձեռք բերել։ Նմանատիպ կազմակերպությունների միջավայրը շատ ստեղծագործական, էներգետիկա, դրական էներգետիկա պարունակող եւ բավականին արագ զարգացող է։ Այս կազմակերպությունների ուրեմն առաջնորդները իրենք հենց ոնց որ ասում են ռեալ բիզնեսմեններ են, հա, իրական ձեռնարկատերեր են, որոնք շատ հետևողականորեն են մոտենում բոլոր ռիսկերին, որոնց որ կարող է հանդիպել կազմակերպությունը եւ իհարկե աշխատակիցներին անընդհատ մոտիվացում են նոր գաղափարների, նոր փորձերի, նոր արտադրանքների։ Շատ արագ են հարմարվում փոփոխություններին եւ նմանատիպ հա այդ փոփոխություններին հարմարվելը իրենց մշակույթի նորմն է եւ նրանք ուղղակի պարտավոր են, հա, ցանկացած աշխատակից պարտավոր է շատ արագ եւ ռեակտիվ կերպով ծանոթանա շուկայի վերջին միտումներին, արագ արձագանքեն, կենտրոնանան, ստեղծեն նորը, անցնեն առաջ եւ հաջորդին։ Սակայն ինչպես եւ ցանկացած մշակույթ, սա նույնպես ունի իր բացասական կողմերը։ Ինտենսիվ եւ շատ արագ տեմպերով աշխատելը կարող է նաեւ իր վնասները ունենալ, այսինքն անհետևանք չի կարող դա լինել կազմակերպության համար։ Հնարավոր է, որ աշխատակիցներից շատերը հայտնվեն, այսպես ասած, քաոսային եւ ինչ որտեղ նաեւ անկանխատեսելի մթնոլորտում եւ նրանք կարող են սկսել պայքարել, հա, նրա դեմ, որ չեն հասկանում ուղղակի թե իրենց պարտականություններն ինչում են կայանում կամ առհասարակ ինչ են ուզում իրենցից։ Եվ վերջո անընդհատ նորարարությունների եւ ռիսկերի դիմելուց բիզնեսը կարող է նաեւ ֆինանսական հետևանքներ ունենալ եւ դրական եւ բացասական տեսանկյունից, հատկապես բացասական է լինում, երբ նմանատիպ փորձերը պլանավորված չեն եղել եւ հաշվի չեն առնվել ռիսկերը։ Որպես այս մշակույթի օրինակ մենք կարող ենք բերել Facebook-ը, որտեղ Facebook-ի համահիմնադիր Մարկ Ցուկերբերգը ասում է, որ պետք է արագ շարժվել եւ հարկ եղած դեպքում կոտրել նաեւ ինչ որ իրեր։ Նա նշում է, որ քանի դեռ դուք չեք կոտրում իրերը ձեր ճանապարհին շարժվելիս, ուրեմն դուք այնքան էլ արագ չեք շարժվում։ Facebook-ը իրոք կարող է համարվել նորարարության վառ օրինակ, որտեղ որ օր-օրի ամեն ժամ կարելի է ասել, ինչ որ նոր բան է ստեղծվում եւ ինչ որ նորամուծություններ են կատարվում, որին որ իրենք փորձում են անմասն չմնալ։ Երրորդ տեսակը կորպորատիվ մշակույթի դա շուկայական մշակույթն է։ Շուկայական մշակույթը առաջին անգամ որպես տերմին, հա, ի հայտ է եկել 1960-ականներին եւ դարձել է սիրված շատ-շատ կազմակերպությունների կողմից։ Այն բավականին դաժան, հա, այսպես ասած մշակույթի օրինակ է, բավականին խիստ եւ անողոք։ Աշխատակիցներին խրախուսում են, որպեսզի իրենց առաջ դնեն բավականին բարդ նպատակներ, իրենց պլանները, հա, որ դրվում են իրենց առաջ, դրվում են բավականին բարձր եւ մոտիվացնում են, որպեսզի նրանք շատ ջանք թափեն այդ ամենին հասնելու համար։ Նմանատիպ մշակույթ ունեցող կազմակերպությունների ղեկավարները սովորաբար լինում են շատ պահանջկոտ եւ խիստ։ Բոլոր ժամանակների համար նրանց համար կարևոր է, որպեսզի իրենց շուկայական մասնաբաժինը եւ շահույթը լինեն իրենց բիզնեսի առաջնագծում։ Սովորաբար նմանատիպ մշակույթ ունեցող կազմակերպությունները հենց այնպես չեն ընտրում այս մշակույթը, այսինքն ինքը պատահական չի կարող ընտրված լինել։ Եթե օրինակի համար կլանային կամ օրինակ նույն հետո որ կխոսենք, հա, հիերարխիային տեսակի դեպքում դուք կարող եք ուղղակի միամիտ հայտնվել նմանատիպ մշակույթ ունեցող
դառնալ, հա, նմանատիպ մշակույթ ունեցող կազմակերպություն, ապա այս դեպքում դուք որպես գործատու, այսինքն կազմակերպությունը որպես անհատ, որպես բիզնեսի տեր, ինքը շատ գիտակցված եւ միտումնավոր է վերցնում այս մշակույթը եւ դարձնում իր կազմակերպության, այսպես ասած, հիմնական մասնիկը։ Դիտավորյալ են ինտեգրում ընկերությանը, որպեսզի բիզնեսի նպատակները լինեն թիվ 1 գերակայությունն բոլորի համար, սովորական աշխատակցից մինչև ղեկավար։ Խոսքը իհարկե ընկերության հիմնական եզրակացության եւ ֆինանսական աճի մասին է, եւ բնականաբար այստեղ արդեն ավելի քիչ ուշադրության են արժանանում առանձին անհատները կամ թեկուզ հենց թիմերը կամ ընդհանուր ամբողջ կազմակերպության աշխատակիցները։ Շատ հաճախ բիզնեսի տերերը առանց գիտակցելու վերցնում են շատ ավելի բարձր, հա, թիրախներ, քան իրենք կարող են իրենց թույլ տալ, ու դրանով իրենք ամեն օր իրենց աշխատակիցներին մղում են նրան, որպեսզի յուրաքանչյուր աշխատակից իր կատարողականը առավելագույնի հասցնի։ Սա բնականաբար կարող է իր հերթին նաև անազնվության եւ վիճաբանությունների, որոշ դեպքերում նաև լուրջ բախումների հանգեցնել գրասենյակներում, արդեն այս պարագայում ղեկավարները ուղղակի պարտավոր են իրենց կողմից արդեն քայլեր ձեռնարկել եւ զբաղվել այս հարցերով, որպեսզի կարողանան դադարեցնել այս ամենը։ Այս շփումը կարող է նաև վեճերի հասցնել, այսինքն տարաձայնություններ ստեղծել նաև այն թիմի անդամների միջև, որոնք որ ընդհանուր առմամբ անջատված են հիմնական աշխատանքից, այսինքն իրենք ուղղակիորեն կապ չունեն բիզնեսի բուն բիզնեսի զարգացման հետ, բայց միևնույն ժամանակ տեսնելով թե ինչ է կատարվում իրենց շուրջը, նրանք եւս կարող են լճացում ապրել եւ բնականաբար ընդհանուր կազմակերպության արտադրողականության մակարդակը կնվազի, որն էլ իր դեպքում կհանգեցնի ֆինանսական լուրջ խնդիրների։ Վերջին տեսակը մշակույթի, որի մասին այսօր կխոսենք, դա հիերարխիայի մշակույթն է։ Բառը ինքնին ինձ թվում է շատերի է ծանոթ, դա վերևից ներքև, այսպես ասած, աստիճանական ստրուկտուրա ունեցող մշակույթն է, կարելի ասել ինքը համարվում է մշակույթի առավել ավանդական տիպը եւ այն կարելի ասել ձգվում է մինչեւ 1900-ականների կեսերը, հիմքում ընկած են կազմակերպության կառուցվածքը, հսկողության ճիշտ մշակումը եւ իհարկե ճիշտ գործեր կատարելու քայլերը։ Աշխատանքային միջավայրը բավականին կազմակերպված է, ունի հստակ հղկված քաղաքականություն եւ ընթացակարգեր, որոնցով որ շարժվում է կազմակերպության ցանկացած աշխատակից, անկախ նրանից, թե կազմակերպության որ օղակում է գտնվում տվյալ անձը։ Բիզնեսը սահուն վարելը բավականին առանցքային նշանակություն ունի այս մշակույթը ունեցող կազմակերպությունների համար։ Ի տարբերություն կլանային մշակույթի, այստեղ կան առավել խիստ կանոններ եւ ղեկավարները առավել խիստ ուշադրությամբ են հետևում այն ամենին, ինչ անում են աշխատակիցները, կան կառավարման տարբեր օղակներ եւ յուրաքանչյուր օղակ շփվում է տվյալ օղակի ղեկավարի հետ, իսկ դրանից ավել արդեն ոնց որ գնում է տվյալ օղակի ղեկավարը, այսինքն չկա այն շփումը, որը որ կար կլանայինի դեպքում կամ ինչու՞ չէ նաև ադոկրասիի դեպքում։ Նմանատիպ մշակույթ ունեցող կազմակերպությունները կարելի ասել շարժվում են գրքով, այսինքն իրենք ունեն գրված հստակ ընթացակարգ, հստակ կանոնադրություն եւ դրանով էլ առաջնորդվում են։ Նմանատիպ կազմակերպություններում իհարկե թիմի անդամները շատ ավելի հարգված են, այսինքն այդ շփումը կատարվում է բացառապես հարգանքի ֆոնի վրա եւ իհարկե գրքով շարժվող կազմակերպություններն էլ իրենց հերթին թերություններ են ունենում,
տվյալ կազմակերպության կամ բիզնեսի ղեկավարը նստած լինելով իր աթոռին, որը գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա, ինքն իրեն համարում է, որ նա չափազանց զբաղված ամենօրյա որոշումների, ամենօրյա լուրջ, հա, այստեղ չմոռանանք շեշտել լուրջ բառը, ամենօրյա լուրջ որոշումների կայացման վրա եւ դրա համար էլ անհատական թիմերի եւ անհատների վրա առանձնագիր ժամանակ չի ծախսում, այսինքն աշխատակիցների հանդիպումը կարող է այնպես ստացվի, որ դառնա ոչ հաճախակի, իսկ առանձին դեպքերում ընդհանրապես չլինեն նմանատիպ հանդիպումներ, իսկ աշխատակիցների գնահատումները արդեն կորցնում են իրենց առաջնահերթությունը եւ մղվում երկրորդ պլան։ Սա կարելի է ասել համարվում է ինքնիշխանության ինչ-որ մի տեսակ, որը որ էլի կարող է ինքն իրենով խնդիրներ առաջացնել, որոշումներ կայացնող անձիկ միշտ լինում են նույն մարդիկ ու հաղորդակցությունը դառնում է ավելի դանդաղ եւ ժամանակատար, ինչպես նաեւ դա կարող է խնդրահարույց լինել ներկայումս բավականին դինամիկ աշխատանքային միջավայրում, այսինքն իրենց մոտ այդ որոշումների կայացման հետևանքով աշխատանքի արդյունավետությունը ընկնում է, որովհետեւ իրենք իրենց հերթին այդ ամեն ինչ ավելի դանդաղ են անում։ Այնուամենայնիվ, ինչը որ հետաքրքրական է, հա, կազմակերպությունների կյանքում, դա այն է, թե ընկերության մշակույթը ինքը այդքան էլ առանձնահատկություն չի։ Ընկերության մշակույթը երկու գաղափարների, այսպես ասած, համադրություն է, արտահայտված մշակույթ եւ իրական մշակույթ։ Արտահայտված մշակույթը դա ուրեմն կազմակերպությունը հրապարակում է եւ ուրեմն, այսինքն ինքը շեշտում է, հա, որ մենք ունենք մեր մշակույթը սա է, մենք սենց ենք անում, մենք նենց ենք անում։ Եվ կա իրական մշակույթ, որը որ ապրում են աշխատակիցները, որը որ աշխատում է կազմակերպությունը։ Այսինքն կազմակերպության գործունեությանը ինչպես են իրականում մարդիկ վերաբերվում, ինչպես են մարդիկ միմյանց վերաբերվում, այդ դա արդեն ոնց որ դառնում է այդ իրական մշակույթ կոչվածը։ Որոշ դեպքերում այս երկու գաղափարները միմյանց հետ բավականին համահունչ են եւ կարելի ասել ստացվում է այն, ինչը որ կարող ենք անվանել ուժեղ մշակույթ։ Ղեկավարներ, աշխատակիցներ, ովքեր հասկանում եւ աջակցում են ընկերության կողմից ներկայացված արժեքները, եւ դրանք արդեն կարելի ասել ներքին մակարդակով ամրապնդվում են։ Իսկ օրինակ թույլ մշակույթ ունեցող կազմակերպությունում կա անջատում արտահայտված եւ իրական կամ փաստացի մշակույթների միջև կամ ընդհանրապես նշված մշակույթի պակասի պատճառով կամ չգիտեմ այն պատճառով, որ ասենք արտահայտված հա մշակույթը, որը որ կարելի ասել համարվում է օրինական հա մշակույթը, օֆիցիալ մշակույթը չի հասկացվում, չի խրախուսվում աշխատողների կողմից կամ առհասարակ մարդիկ չեն կարողանում ընկալել տվյալ կազմակերպության մշակույթը։ Կարելի ասել, որ թույլ մշակույթները սովորաբար հետևանքն են այն բանի, երբ գործատուները գիտակցում են, որ իրենք պետք է ունենան հստակ մշակված, հա, ինչ-որ բաներ իրենց կորպորատիվ մշակույթը զարգացնելու եւ անհրաժեշտությունը ապացուցելու համար, բայց փոխարենը ոչ թե նրանք այնպես են անում, որպեսզի իրենց կողմից մշակված եւ այն իրականությունը, որ աշխատակիցներն են ապրում, այսինքն ոչ թե այդ ամեն ինչը իմի բերեն ու փորձեն խոսքով, աշխատանքով ցույց տալ, պարզապես պատրաստում են ինչ-որ, չգիտեմ, բյուլետեններ, պոստերներ, փակցնում են աշխատավայրի տարբեր հատվածներում եւ վերջ։ Համարում են, որ դրանով իրենք արդեն հասանելի են դարձրել իրենց կորպորատիվ մշակույթը աշխատակիցների համար, աշխատակիցներին կամ չգիտեմ, առավել լայն հասարակության համար։ Իրականում ուժեղ մշակույթ ունենալու համար բավականին ջանքեր են պահանջվում, քանի որ կորպորատիվ մշակույթը մարդկանց մեջ սերմանելը, մարդկանց
այսպես ասած ուղեղին հասու դարձնելը բավականին երկար աշխատանք է պահանջում, բավականին հստակ մշակված ու կախված նրանից, թե դուք ինչ տեսակի մշակույթ եք նախընտրում կամ կախված նրանից, թե դուք ոնց եք պատկերացնում կազմակերպության մշակույթը արդեն իր հետագան ոնց որ հետագա պատկերացումների վրա իր մեծ նշանակությունն է ունենում։ Սրանք կարելի ասել հիմնական մշակույթի տեսակներն էին, մշակույթի էլեմենտները, ինչպես տարանջատել, ինչպես հասկանալ եւ այլն։ Բնականաբար, երբ մենք շփվում ենք կազմակերպությունների ներկայացուցիչների հետ կամ այցելում ենք տվյալ կազմակերպություն, միշտ էլ ցանկալի է, որ մենք տվյալ ընկերության մասին ավելի շատ իմանանք, քան կա։ Դրա համար կան որոշակի միջոցներ, որոնցով որ հնարավոր է այդ ամենի մասին իմանալը։ Իհարկե միշտ չէ, որ հեշտ է հասկանալ ընկերության մշակույթը, սակայն հիմա ես կթվարկեմ մի քանի խորհուրդներ, որոնք որ ձեզ հնարավորություն կտան աշխատանքի որոնման ընթացքում կամ չգիտեմ, պարզապես որևէ ընկերության գործակցելու համար գնահատել տվյալ ընկերության մշակույթը։ Ամենաառաջին եւ կարևոր նախապայմանը, որ դուք ստուգեք ընկերության կայքէջը։ Անկախ նրանից, թե դուք տվյալ ընկերության հետ ինչ տիպի հարաբերություններ եք ուզում ունենալ, առաջին բանը, որ պետք է անեք, դա ընկերության կայքէջ այցելելը եւ նրա մասին հիմնական ինֆորմացիա ունենալը։ Մասնավորապես կարող եք նայել մեր մասին էջին, ծանոթանալ այնտեղ, որտեղ որ հստակ նշված է կազմակերպությունը երբ է ստեղծվել, ինչ նպատակներ ունի, ինչ արժեքների է հետապնդում, ինչ առաքելություն ունի ընկերությունը։ Շատ ընկերություններ նաև իրենց կայքերում տեղադրում են իրենց պրոյեկտների մասին եւ աշխատողների մասին, որը որ կարող է վերջինս հատկապես կարևոր լինել, որպեսզի դուք առավել մոտիկից ծանոթանաք տվյալ կազմակերպության մշակույթի մասին, որովհետև աշխատակիցների էջում սովորաբար մի փոքր ինֆորմացիան ավելի շատ է եւ ավելի հասանելի այցելուների համար։ Կատարեք որոշ հետազոտություններ։ Ընկերության կայքէջը նայելուց հետո կարող եք նաև այլ առցանց ռեսուրսներում նայել, ինչ կոմենտներ կան, այսպես ասած, կազմակերպությունների մասին, կամ թեկուզ հենց ընկերության մշակույթի վերաբերյալ, այսինքն առհասարակ մարդիկ ինչ են խոսում տվյալ կազմակերպության մասին։ Օրինակ, Glassdoor կայքում դուք կարող եք գտնել տարբեր աշխատողների կողմից գրված ակնարկներ ընկերությունների մասին եւ դրական եւ բացասական, իսկ օրինակ Business Insider եւ Entrepreneur կայքերը իրենց հերթին հրապարակում են այն կազմակերպությունների ցուցակները, որոնք որ նախորդ տարիներին համարվել են լավագույն մշակույթ ունեցող կազմակերպություն։ Երրորդ միջոցը, որը որ բավականին ակտուալ է հատկապես հայկական շուկայում, դա շրջապատից, ընկերներից, գործընկերներից կամ պարզապես ծանոթ մարդկանցից ինֆորմացիա հարցնելը։ Եթե ճանաչում եք ինչ-որ մեկին, ով աշխատում է ձեզ հետաքրքրող ընկերության համար, կարող եք արդեն տվյալ անձի հետ կապ հաստատել կամ կարող եք գտնել մեկին, ով ճանաչում է մեկ այլ անձի, ով աշխատում է տվյալ կազմակերպությունում կամ ինչու՞ չէ նախկինում համագործակցության փորձ է ունեցել։ Այս պարագայում մեզ կարող է շատ օգնել LinkedIn-ը, որտեղ որ կարելի է գտնել ցանկացած կազմակերպության աշխատակցի, այսպես ասած, եւ կապ հաստատելով որոշակի ինֆորմացիա ձեռք բերել նաև տվյալ կազմակերպության մասին։ Համալսարանի ուսանողները կարող են ստուգել իրենց կարիերայի կայքերը կամ, չգիտեմ, շրջանավարտների ասոցիացիան, հնարավոր է, որ ձեր, այսպես ասած, շրջանավարտների ասոցիացիայում կգտնեք ձեր համալսարանի նախկին շրջանավարտներից, ովքեր որ այս պահին աշխատում են ձեր կողմից ձեր հետ գրված, այսպես ասած, կազմակերպությունում եւ այդպես կապ հաստատելով ձեր շրջանավարտի հետ արդեն կկարողանաք ավելի շատ նաեւ ինֆորմացիա հավաքել տվյալ անձից։ Հաջորդը դա ճիշտ հարցեր տալն է հարցազրույցի ժամանակ։ Եթե ձեզ հրավիրել են հարցազրույցի կամ
դուք հանդիպման եք, հա, թեկուզ գործընկերական, հա, նպատակով, այսինքն ինչ որ հարաբերություններ ստեղծելու համար, այդ ժամանակ էլ շատ լավ առիթ է հարցեր տալու եւ պատասխանները լսելու։ Բնականաբար հարցազրույցների մեծ մասը անցնում են այն ֆորմատով, որ գործատուն հարցեր է տալիս, որպեսզի գնահատի անատին որպես ապագա թիմակից եւ թե որքանով է տվյալ անձը համապատասխանում ընկերության այս կամ այն մշակույթին եւ ինչքանով է ինքը համապատասխանում տվյալ կազմակերպությունում լինելուն։ Այնուամենայնիվ մեզանից յուրաքանչյուրն էլ լինելով որպես տեխնացու կամ որպես ապագա գործընկեր, մենք էլ մեր կողմից կարող ենք հարցեր տալ։ Հարցերը կարող են լինել շատ տարատեսակ, հարցնել ընկերության առանձնահատկությունների մասին, որոնք ձեզ համար առավել կարևոր են արժեքների մասին, կամ թեկուզ եւ հարցնելու, հա, աշխատանքի քանակը, որը որ ակնկալվում է ունենալ, եւ թիմում աշխատողների քանակը, այսինքն որքանով է հավասարաչափ աշխատված, ծանրաբեռնված է թե ոչ, կամ թեկուզ գրաֆիկի հետ կապված, կամ այն բոլոր բենեֆիտների, որոնք որ տվյալ կազմակերպությունը կարող է տրամադրել։ Եվ վերջինը, դա երբ կդառնաք ինչ-որ մեկից թվերը, հա, այսինքն կողքի ինչ-որ մեկի հետ կաշխատեք կամ կհետևեք տվյալ մարդուն։ Եթե ձեզ առաջարկվում է աշխատանք կամ համագործակցություն եւ դեռ վստահ չեք ընկերության մշակույթը որքանով է ձերը, ինչքանով եք դուք համապատասխանում կամ ինչքանով է տվյալ ընկերության մշակույթը համապատասխանում ձեր ներքին եսին, կարող եք հարցնել, արդյոք հնարավոր է 1 օր կամ մի քանի ժամ դառնալ տվյալ բաժնի աշխատակիցներից որևէ մեկից տվերը։ Սա բավականին օգտակար միջոց կլինի եւ կազմակերպության դինամիկային ծանոթանալու համար եւ առհասարակ կազմակերպությանը շարժի մեջ տեսնելու համար, ինչու՞ չէ նաև բաց մնացած բոլոր հարցերի պատասխանները ստանալու համար։ Իհարկե սա ունի նաև իր բացասական կողմերը, քանի որ ոչ բոլոր կազմակերպություններում է հասանելի նման tool-ը, այսպես ասած, բայց այնուամենայնիվ փորձել կարելի է, որովհետև վատագույն դեպքում ընդհանրապես ձեզ կարող է մերժեն եւ ասեն, գիտեք, չէ, հնարավոր չի, այդ դեպքում արդեն դուք կարող եք նախորդ 4 տարբերակները օգտագործել ինֆորմացիա հասկանալու, ինֆորմացիա ունենալու համար։ Ընդհանրապես մի բան կուզենայի վերջում հավելել, որ հիշեք, որ աշխատատեղերը կամ գործընկերությունը, հա, այսինքն ինչ-որ մեկի հետ գործընկեր դառնալը, դա միայն աշխատավարձ եւ դա միայն ֆինանսները չեն։ Դուք այս ընթացքում պետք է հաշվի առնեք նաև ծախսված ժամանակը, հաշվի առեք նաև, այսինքն այն կարևոր է նաև, թե ինչպիսի աշխատակցի, ինչպիսի գործատուի համար եք աշխատելու, այսինքն ինչքանով եք դուք հարմարվելու այդ ամեն ինչին, համապատասխանում է ձեզ, չի համապատասխանում, եթե դուք չեք պատրաստվում վայելել, հա, ձեր աշխատավայրում եղած ժամանակը, եթե դուք չեք պատրաստվում աշխատել մի ընկերությունում, որտեղ որ դուք ձեզ լավ եք զգալու, ապա այս դեպքում պարզապես արժի ուղղակի թողնել եւ առաջ շարժվել։ Նախքան աշխատանքի ընդունվելը, եթե ասենք մինչև վերջ վստահ չեք, հա, որ դուք ուզում եք այնտեղ ժամանակ անցկացնել, այսինքն ձեր կյանքը կապել տվյալ ոլորտի հետ, լավ կլինի մի փոքր ավելի երկար ուսումնասիրեք ու հասկանաք ինչքանով է դա համապատասխանում ձեր անհատականության հետ եւ ապագա նպատակների հետ, որպեսզի դուք ինքներդ կարողանաք ձեր համար առավել լավ ապագա ստեղծել, այսպես ասած։ Իմ կողմից այսքանը, եթե ինչ-որ ունեք հարցեր, եթե կան ինչ-որ բաց մնացած պահեր կամ անհասկանալի պահեր, հանգիստ կարող եք դիմել, ես սիրով կլսեմ ձեզ։ Ալիա ջան, ձեր մոտ մի քիչ կտրատվում է ինձ թվում է։ Մենք ունենք արդեն հարցեր, շնորհակալ եմ շատ։ Ես հերթով չնայած դուք ձեզ մոտ տեսնում եք արդեն։ Հիմա մի րոպե, ես այսպես, ահա։ Так.
Так, սրանք։ Մեկ էլ եթե խնդրեմ ձեր մոտից պատկերը կմիացնեք արդեն։ Հա, իհարկե, մի րոպե, ահա։ Էսա լի ես։ Իսկ ուրեմն հերթոսենք, հա, երևի։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր փորձով կիսվելու համար։ Կուզեի հարցնել, արդյոք CV-ին ամբողջությամբ կարդում են կադրերի բաժնի աշխատակիցները, անհատի հարցազրույց հրավիրելուց առաջ։ Բավականին լավ հարց, որը որ շատ հաճախ է տրվում, որովհետև շատերը թերահավատորեն են մոտենում այդ ամեն ինչին։ Ես կարող եմ ասել եւ իմ շատ գործընկերների օրինակով, ում հետ հաճախակի շփման մեջ եմ, CV-ները կարդացվում են եւ առհասարակ պետք է կարդացվեն ամբողջությամբ։ Խոսքը իհարկե այն CV-ների մասին է, ում որ դու փաստացի կանչում ես ինտերվյուի, այսինքն եթե ես տվյալ այո Քիչ կապը լավ չգիտեք, լավ չեմ լսում, տեսնես չգիտեմ, էլի մասնակիցների մոտ է կարծում եմ նորմալ չի։ Так, ես մի հատ նորից ասեմ։ Չգիտեմ որ մասից կտրատես, դրա համար մի հատ սկզբից ասեմ, հա։ Հա, առհասարակ պարտավոր են կարդալ ամբողջությամբ։ Եթե կանչում են հարցազրույցի, ապա պարտավոր են կարդալ, որովհետև դա թույլ կտա խուսափել տալ այն հարցերը, որոնց պատասխանները արդեն կա CV-ի մեջ։ Այսինքն տեղին չի աշխատողին, այսինքն տեխնացուին հարցնել, որտեղ եք սովորել, եթե բաց են CV-ի վրա գրված է։ Եթե տալիս են այն հարցերը, որոնք որ CV-ի մեջ արդեն նշված են, դա միանշանակ համոզված եղեք, որ իրանք չեն կարդացել այդ ռեզյումեն։ Կամ կարող ուղղակի ցանկանում են ինչ-որ չեմ կարող ասել ինչ նպատակ կարող է հետապնդել նմանատիպ հարցը, բայց սովորաբար դա նախընտրելի է, որպեսզի ցանկացած HR մասնագետ եւ հարցազրույցը վարողը եւ հարցազրույցին մասնակցողը կլինի դա բաժնի ղեկավար թե մեկ այլ բաժնի ներկայացուցիչ, ում հրավիրել են հարցազրույցին ներկա լինելու, պարտավոր են CV-ներին ամբողջությամբ ծանոթանալ։ Չգիտեմ ինչքանով էր հարցի պատասխանը բավարար, հա, եթե բավարար է, եթե ինչ-որ բան հարցեր մեր մասնակից ունի, կարող է լրացնել, մյուս հարցը հերթականությամբ եմ կարդում, չնայած հարցերը ավելի են։ Ինչքանով են HR-ները հաշվի առնում նախագծատուի կարծիքը տեխնացուի մասին։ Առաջին հերթին հարցազրույցների ժամանակ մենք փորձում ենք հենց տեխնացուից հարցնել իր նախկին գործընկերների եւ գործատուի մասին։ Այսինքն փորձում ենք իրենից լսել, թե ինքը ինչպես կնկարագրի իրեն որպես հայ երրորդ անձ, կողքից նայող անձ, որպես աշխատակից։ Պատասխաններից կախված, արդեն եթե պատասխանը մի փոքր կասկածի տեղիք է տալիս, մենք տվյալ պահին հենց անմիջապես աշխատակցից ճշտում ենք, որքանով է նա կողմ կամ դեմ, որպեսզի մենք իր մասին ինֆորմացիա։ Դա բավականին ընդունված էթիկա է առհասարակ կազմակերպություններում, որ HR-ները կարող է կապվեն նախկին HR-ների հետ հավելյալ ինֆորմացիա ճշտելու համար։ Եթե տեխնացուն առանց որևէ խնդրի ինքը ասում է, հա, խնդիր չկա, զանգեք, թող ասեն, այդ դեպքում արդեն լինում են դեպքեր, որ մենք նույնիսկ չենք էլ զանգում, որովհետև աշխատակիցը վստահ է, որ եթե զանգենք, իր մասին դրականը կասենք։ Իսկ եթե արդեն սկսում եմ մի քիչ ծամծմել, դե ես իմ դե վաղուց եմ դուրս եկել, դե չգիտեմ, արդեն հասկանում ենք, որ մի բան այն չի եղել։ Բնականաբար լինում են դեպքեր, որ այդ զանգերը փրկում են երկու տեսանկյունից եւ լավ եւ վատ։ Լինում է, որ դու հարցազրույցի ժամանակ ամբողջական չես կարողանում ինֆորմացիան հասկանալ, չես կարողանում բացահայտել տվյալ անձի իրական եսը ու մեկ զանգի շնորհիվ դու կարող ես ձեռքից բաց թողնել կամ բաց չթողնել, ինչու՞ չէ քո լավագույն աշխատակցին։ Իրական միտնում է, չէ՞, օրինակ ինձ հետ եղել է մի բան ինչի, բայց չեմ հասկանում ինչը։ Հա, այն որ մի հատ հա, մի բան ինչի, բայց չեմ հասկանում ինչը։ Այդ պահն է, ու երբ որ զանգում ես նախորդ HR-ին, արդեն հասկանում ես ինչը այն չէր կամ ինչն էր այն։ Շնորհակալություն, հարցը բարև ձեզ։ Շնորհակալություն, ինչ եք կարծում, անկախ հյուրանոցները ի տարբերություն ցանցայինների ունեն կորպորատիվ մշակույթ։
Կորպորատիվ մշակույթ կարող է ցանկացած կազմակերպություն ունենալ, այդ թվում նաև անկախ հյուրանոցը։ Կարող են իրանք լինել փոքր local հյուրանոց, ունենան այդ նույն, այսպես ասած, ընտանեկան մշակույթ վարողը, որտեղ որ այսինքն ինքը ընտանեկան բիզնես է ու կամած իր մեջ ներառել է տարբեր մարդկանց ու այդ մարդիկ ոնց որ ավտոմատ դարձել են իր ընտանիքի մի անդամը, այսինքն կազմակերպության չափը կամ ցանցային, չցանցային կամ չգիտեմ միջազգային կամ տեղական լինելը բացառապես կապ չունի։ Դա շատ անհատական է եւ կախված է միայն տվյալ կազմակերպության ղեկավարներից։ Ու նշեմ, որ Հայաստանում մենք ունենք բավականին հենց local հյուրանոցներ, ովքեր ունեն իրենց ներքին մշակույթը ու հենց դրանով էլ առաջնորդվում են ու դրանով էլ ինչու՞ չէ նաև համարվում են Հայաստանում լավագույն հյուրանոցների, գտնվում են լավագույն հյուրանոցների ցանցում։ Շնորհակալ եմ։ Եթե անուն չեմ ասում, Լիզա ջան, ուրեմն օգտվել են անանուն տարբերակից, որտեղ Խնդիր չկա։ Խնդիր չկա։ Արդյոք նոր ուսուցողական հնարավորություններ առաջարկվում է ձեր հյուրանոցի աշխատակիցներին, թե ոչ։ Արդյոք նոր ուսուցողական հնարավորություն առաջարկում է ձեր հյուրանոցը իր աշխատակիցներին։ Այո, միանշանակ այո, մեր հյուրանոցը լինելով բրենդային հյուրանոց, մենք արդեն 63 տարի է ինչ գտնվում ենք առհասարակ շուկայում, որի կոնկրետ Hyatt Place Երևանը արդեն 7 տարի է, որ Երևանում գործում է։ Մենք հնարավորություն ենք տալիս ամենաառաջին իսկ օրվանից, երբ աշխատակիցը ընդունվում է, աշխատանքի վերցնելով եւ այդ պահին ենք սովորեցնում այն ինչ որ կարիքը կա, որ պետք է սովորի եւ ընդհանրում տարատեսակ վերապատրաստումներ, տարատեսակ վեբինարներ, այսինքն կոնկրետ մեր ցանցը ունի այդ հնարավորությունը եւ վստահ եմ, որ շատ ցանցային հյուրանոցներ նույնպես ունեն այդ հնարավորությունը ուսուցողական ծրագրեր տրամադրելու իրենց աշխատակիցներին։ Շնորհակալ եմ, մեր մյուս հարցը Դիանա Աղաբալյանի կողմից է։ Dear Lizette, first of all, thank you for informative and interesting webinar. I have two questions. What is the most important quality of worker in your own opinion? And what will you recommend to do for career growth? Առաջին հերթին իմ համար ամենակարևորը quality կոչվածը, մարդկային հատկանիշը, որը գնահատում եմ բոլորի մեջ եւ բոլոր ժամանակներում, դա հենց մարդկային վերաբերմունք ունենալն է, այսինքն բոլոր իրավիճակներում մարդը պետք է մարդ մնա, անկախ նրանից դա կլինի աշխատանքային միջավայր, թե աշխատանքի միջավայրից դուրս, իսկ ինչ վերաբերվում է հենց բուն, աշխատակից լինելուն, բացի հենց այդ լավ մարդ լինելուց, բնականաբար ինքը բաց լինի feedback լսելուն, այսինքն երբ թերանում է իր աշխատանքում, ինքը ընդունի այդ ամեն ինչը կոնստրուկտիվ կերպով ու աշխատի ինքը իր վրա, ոչ թե քենքշի, նեղանա, որ իրեն նկատողություն են արել կամ դիտողություն են արել։ Իսկ ինչ վերաբերվում է աշխատանքի կարիերայի, աճին, այդ շատ լայն պատասխան է իրանից ներկայացնում, բայց փորձեմ հակիրճ։ Աշխատասիրություն եւ կարողանալ ինքներդ ձեր ուժերը ճիշտ գնահատել։ Շատերը գալիս են, աշխատում են մի տարի, 2 տարի, բայց իրանք աշխատում են ուղղակի ոնց որ ասում են hard մակարդակով, առանց ինչ որ ավել բան ցույց տալու, բայց պահանջում են ավելին։ Մարդ էլ կա 6 ամսվա մեջ այնպիսի արդյունքներ է ցույց տալիս, այնպիսի մոտիվացված աշխատանք է ցույց տալիս, որ անկախ քեզնից դու հենց 6 ամիս հետո իրան կարողանում ես այդ աճի հնարավորությունը տալ։ Այսինքն մեզանից յուրաքանչյուրը պետք է ուղղակի կարողանա ճիշտ գնահատել իր հնարավորությունները։ Այդպես։ Մյուս մեր հարցը հարգելի Լիզետ, շնորհակալ եմ օգտակար ինֆորմացիայի համար։ Խնդրում եմ ասեք ինչ անել, եթե բաժնում ունես աշխատակից, ով փորձում է քեզ վատաբանել եւ գրավել քո տեղը։ Խոսեք էջարի հետ։ Առաջին հերթին ես ճիշտ ասած միշտ խորհուրդ եմ տալիս հենց այդ գործընկերոջ հետ խոսել։ Փորձել անհատական լուծում գտնել, այսինքն հասկացեք, միգուցե դուք ձեր քայլով կամ ինչ որ մի խոսքով անկախ ձեզանից առանց
հասկանալու ինչն էր սխալ, տվյալ մարդը ավտոմատ ոնց որ թշնամացել է ձեր դեմ ու հիմա փորձում ամեն ինչ անի, որ ձեզ ոնց որ վատաբանի։ Եթե իր հետ խոսելը արդյունք չտվեց, հաջորդ քայլը անմիջական ղեկավար, որ դուք բաժնում ունեք ձեր գոլեգայի հետ խնդիր։ Եթե դա էլ չի օգնում, նոր արդեն գնում եք HR-ի մոտ։ Կամ եթե դուք ձեզ ավելի լավ կզգաք, որ միանգամից խոսեք HR-ի հետ, խնդիր չկա, գնացեք անմիջապես խոսեք HR-ի հետ, բայց երբեք մի պահեք ձեր մեջ ու մի հասցրեք նրան, որ դուք ուղղակի ստիպված եք աշխատանքից դուրս գալ ու այդպես էլ ոչ մեկ չիմանա իրական պատճառը, ինչու դուք թողեցիք ձեր այդքան սիրելի աշխատանքը։ Խոսել միշտ պետք է։ Սակարի մենուս Իրինա Ղազարյանի կողմից շնորհակալություն ինֆորմացիայի համար, ինչպիսի հատկանիշներ պետք է լինեն ձեզ համար պոտենցիալ լավ աշխատակիցը։ Ոյ, մենք ես կարող եմ հենց Հայաթի օրինակով բերել, Հայաթը միշտ աշխատանքի է վերցնում լավ մարդկանց։ Լավ մարդ, ում հետ այսինքն դու շփվելու ընթացքում դրական էմոցիաներ ես ստանում, զգում ես, որ այդ մարդը մոտիվացված է եւ աշխատասեր, այսինքն ինչ աշխատանք էլ որ դու իրեն տաս, ինքը կսովորի ու կանի դա։ Մի հատ լավ տենց խոսք կա, ասում են մարդուն աշխատանքի վերցրեք անձնական հատկանիշների հիման վրա, որովհետև տեխնիկականը միշտ էլ սովորեցնել հնարավոր է։ Իհարկե, եթե ասենք, չգիտեմ, բժիշկ չի օրինակի համար, հա, այս պարագայում զուտ մեր համար պոտենցիալ լավ աշխատակիցը այն մարդն է, ով ձգտում ունի ինչ-որ բան սովորելու եւ առաջ գնալու, ինքնազարգանալու եւ անընդհատ նորը սովորելու։ Շատ լավ։ Ինձ ասեցին, որ իմ ձայնը արձագանքումը շատ նույնն է։ Հիմա էլ շատ բարձր է։ Այսօր տեխնիկան իմ օգտին չի։ Մի վարք է։ Իսկ հիմա։ Մի քիչ ավելի լավ է։ Շնորհակալ կարգավորվի մեր մյուս հարցին Շնորհակալություն մանրամասնության Կաթրիկ Պետրոսյանն է հատուցել։ Ձեր կարծիքը ո՞րն է եկեղեցու անդամ մոտիվացված Իրականում մարդկանց անընդհատ մոտիվացված պահելը շատ դժվար գործառույթ է, որովհետև տարբեր մարդիկ տարբեր մոտիվացիոն գործիքներ ունեն։ Մարդ կա գումարն է իրեն մոտիվացնում, այսինքն դու եթե այդ մարդուն նույնիսկ ամեն ամիս աշխատավարձ բարձրացնես, ինքը երբեք գոհ չի լինելու դրանից։ Մարդ կա, ինքը ասում է ինձ ամեն օր համով լանչ տվեք, ես լրիվ ոգի եմ դրա հետ, կաշխատեմ ձեզ մոտ թեկուզ 100 տարի։ Մարդ էլ կա նախընտրում է լավ միջավայր, ջերմ միջավայր, որտեղ իր կարծիքը հաշվի են առնում, իր հետ ոնց որ հաշվի են նստում եւ ուրեմն փորձում են ոչ թե հավասարը հավասարի հետ խոսել, այլ ուղղակի կարողանում են տվյալ մարդու հետ ազատ խոսել, այսինքն այն աշխատակիցները, այն մարդիկ, ովքեր որ ում որ լսում ես, ում կարծիքը հաշվի ես առնում, ինքը միշտ էլ քո կողքին կլինի, որովհետև ինքը վստահ է, որ ցանկացած պահի կարող է քո աջակցությունը ստանալ։ Իսկ ինչ վերաբերում է հենց բուն մոտիվացիային, էլի եմ կրկնում, անընդհատ մեկին մոտիվացված պահելը դա միակողմանի չպետք է լինի, դա երկկողմանի աշխատանք է, դա երկկողմանի հարաբերություններ են, որի վրա որ պետք է եւ գործատուն եւ աշխատակիցը աշխատեն։ Մեր կոնկրետ ես կարող եմ մեր ընկերության օրինակը բերել, դա այն է, որ մենք հաճախակի կազմակերպում ենք միջոցառումներ աշխատակիցների համար, տարատեսակ վերապատրաստումներ կամ տրեյնինգներ, այսինքն, չգիտեմ, նույն թեկուզ այն, որ մենք 3 ամիսը մեկ նշում ենք նախորդ եռամսյակի աշխատակիցների ծննդյան տոները, այդ երեխեքին ոնց որ sense մի հատ դրական ինչ-որ էմոցիաներ է տալիս, կախված նրանից թե տվյալ աշխատակիցը ինչ է ուզում եւ ինչքանով է համապատասխանում քո կազմակերպության մշակույթին, արդեն տարբեր տեսակի մոտիվացիոն ուղիներ եք մշակում։
Շնորհակալություն։ Լիզետ ջան, քանի որ ինձ մոտ շատ է արձագանքում, ես էլ իմ ձայնով ավելի կխանգարեմ, ձեզ խնդրեմ մի որոշակի ժամանակ հարցը դուք կարդաք։ Խնդիր չկա, իհարկե։ Մենք, եթե չեմ սխալվում, հասանք էլի Տաթևիկ անանուն Պետրոսյանի հետո։ հետո։ 14։ Ես հիմա կգտնեմ, ահա, ուրեմն, խնդրում եմ ասեք, լինելով ՄՌԿ բաժնի մենեջեր, արդյոք կադրեր ընտրելիս նախընտրություն տալիս եք այն թեկնածուին, ով չունի երեխաներ, այն դեպքում, եթե կան նաև երեխաներ ունեցող թեկնածու, ով միգուցե լիովին չնվիրվի աշխատանքին։ Շատ, ոնց որ ասում են, բարդ և երկակի կարծիք ունեցող հարց են։ Նայեք ինչումն է տարբերությունը երեխաներ ունեցող և չունեցողի։ Եթե այնպիսի աշխատանք է, որը որ պահանջելու է գիշերային հերթափոխ, որը որ պահանջելու է ավելի flexible, հա, ինչ-որ շիֆթերով աշխատել, և թեկնածուն ինքը ընթացքում հենց ասում է, որ գիտեք, ես երեխա ունեմ, ես գիշերը չեմ կարողանալու գամ շիֆթի, ինքը ավտոմատ արդեն իսկ Եթե մենք չունենք, հա, այսպես ասած թիմում այլ մարդիկ, ովքեր կարողանում են night shift cover-ը անել, օրինակ եմ դա բերում, այդ դեպքում բնականաբար նախապատվությունը տրվում է այն մարդուն, ով ավելի flexible է։ Լինում են դեպքեր, որ մարդիկ, ովքեր չունեն երեխաներ, ավելի շատ են խնդիրներ առաջացնում, որովհետև իրանք ունեն անձնական կյանք, ազատ ժամանակ եւ այլն ու անընդհատ իրանք ինչ-որ պլաններ ունեն, քան երեխա ունեցողը, որ իր մոտ ավելի հստակ ու կարգավորված է։ Կախված իհարկե պաշտոնից եւ կախված տվյալ թեկնածուից, թե ինքը ինչ փաստարկներ է բերում, այդ դեպքում ես այս դեպքում ընդհանրապես տարբերություն չեմ տեսնում։ Մենք ունենք շատ աշխատակիցներ, ովքեր աշխատանքի ընդունվելու պահին ունեցել են երեխաներ եւ նույնիսկ ունեցել են աշխատակիցներ, որ հենց ինտերվյուի ժամանակ մարդը բացահայտ ասել է, գիտեք, ես հիմա գալիս ընդունվում եմ աշխատանքի 6 ամսից ամուսնանալու եմ ու պլանավորում եմ մյուս տարի երեխա ունեմ։ Մենք մեկը այդ մարդուն էլի աշխատանքի վերցրել ենք։ Դա կապված է նաև էլի մեր արդեն կորպորատիվ մշակույթի հետ, որովհետև հայ ընկերությունների ցանցը առհասարակ խրախուսում է այդ ընտանեկան մթնոլորտը, այդ ընտանեկան կարգավիճակները, այսինքն երեխաների հետ ժամանակ անցկացնելը, անհատական ազատ ժամանակ ունենալը եւ այլն։ Էլի կախված հա, որպես հարցին, որպես վերջնական պատասխան, կախված պաշտոնից եւ կախված աշխատանքի վայրում լինելու առաջնահերթությունից եւ flexible լինելու պայմանից արդեն ըստ դրա որոշումը կայացվում է։ Բայց երեխա ունենալը դա ոնց որ ասում են ճակատագիր չէ, որ վերջ ձեզ այլևս ձեր առաջ բոլոր դռները փակեն։ Չկա տենց բան, հանգիստ եղեք։ Այդպես Հաջորդ հարցը, ուրեմն, հաջորդ հարցը Նուբար Թաթարյանի կողմից։ Hello Lizette, and thank you for your clear introduction to corporate culture addressed to HR specialists and employees. Taking into consideration the Armenian business reality where expressed culture doesn't meet actual cultures, employees not registered, if registered, is down with minimal salary, weak values, weak engagement in decision making, contract violation, etc. What would be your advice to business owners in having a strong corporate culture, knowing that this will cost him more money and a more democratic working environment? Thank you. Շնորհակալություն հարցի համար, Նուբար, շատ բարդ հարց։ Ցավոք սրտի հայ իրականության մեջ շատ բարդ է մարդկանց գործատուներին հա բացատրելը, հասկացնելը, ինչու պետք է լինել բաց, ինչու պետք է լինել մաքուր։ Այստեղ որպես օգնություն կարող են գալ արդեն աշխատակիցները։ Եթե մարդիկ սկսեն քիչ-քիչ հրաժարվել նմանատիպ, հա, գործատուների հետ աշխատելուց, մենք կունենանք շատ ավելի լավ միջավայր։ Եթե մենք համեմատենք ներկայիս, հա, թեկուզ եթե հենց կոնկրետ վերցնենք հյուրանոցային ոլորտը, ներկայիս հյուրանոցային ոլորտը եւ մի քանի տարի առաջվա հյուրանոցային ոլորտը, դրանք երկու տարբեր հարթություններ են։ Հիմա մենք գտնվում ենք շատ ավելի լավ վիճակում, որովհետեւ շատ կազմակերպություններ արդեն իրենցով ընդունել են հա այդ նոր մշակույթները, իրենցով փորձում են զարգացման նոր ուղիներ գտնել։ Այս գիտեք ոնց
անհատները իրենք պետք է գիտակցեն ու հասկանան, եթե ուզում են ունենալ որակյալ բիզնես, եթե ուզում են իրենք շուկայում լինեն մրցակցային, ապա պետք է ծախսեր կատարեն, պետք է ծախսեն գումար, ֆինանսներ, դա պետք է։ Մի անգամ որ ներդնեն, դրանից հետո բավականին երկար ժամանակ իրենք ներդրումները հետ կստանան աշխատակիցների հավատարմության եւ երկարաժամկետ աշխատանքի շնորհիվ։ Որպես օրինակ, հա, մի քանի օրինակներ բերեմ, բացի մեր թիմներից, որ մեր աշխատակիցների 30% այս պահին բացման օրվանից են մեզ հետ, իսկ մոտավորապես 20% արդեն 5-6 տարվա աշխատակիցներ են, դա խոսում է նրա մասին, որ մեր կազմակերպությունը ժամանակին ճիշտ է կատարել իր մշակույթում։ Որպես ուրիշ օրինակներ, թեկուզ այլ ցանցերից, հա, կարող ենք բերել Ucom ընկերությունը, կարող ենք բերել Pixart ընկերությունը, որոնց աշխատակիցները ուղղակի համարվում են իրենց բավականին լոյալ են, հա, իրենց կազմակերպության նկատմամբ ու կան նաև շատ ուրիշ փոքր կազմակերպություններ, ուղղակի բոլոր կազմակերպությունների ղեկավարները ինչ որ մի պահի հասկացել են, որ առանց ներդրումներ կատարելու իրանք ուղղակի անընդհատ ունենալու են եւ այդ աշխատակիցների հոսքը եւ խնդիրներ աշխատակիցների հետ եւ առանց մշակույթի ուղղակի չեն կարողանա բավականին երկար ձգել, այսպես։ Այդպես, հաջորդ հարցը կրկին Անանուն, ողջույն, ըստ ձեզ ինչ կարելի անել, որ լինելով ոգևորված աշխատակից այլ աշխատակիցների հիասթափությանը չտրվես եւ երկրորդ նպաստես նրանց տրամադրվածության բարելավմանը առանց իշխանական տնօրինական աշխատակից կոչմանը արժանանալու։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես ինքս շատ հաճախ լինում եմ, հա, ինչ որ մեկին տեսնելով, որ ինքը տրամադրություն չունի, ես ինքս էլ թևաթափ եմ լինում, ինչ որ մի տեսակ դեմոտիվացված եմ լինում կամ չգիտեմ, ոնց որ դու էլ ես հիասթափվում ամեն ինչից, բայց փորձը ցույց է տալիս, որ չպետք է համեմատվել, չպետք է ոնց որ քո տրամադրությունը, քո ոգևորվածությունը, մոտիվացված լինելը կապես մեկ ուրիշի հետ։ Դժվար է մենակով այդ ամեն ինչի մեջից դուրս գալը, բայց դուք եք ձեր նպատակների վրա, հասկացեք, թե դուք ինչ եք ուզում տվյալ կազմակերպությունից կամ ձեր առաջ դրեք ձեր իսկ նպատակները ու շարունակեք դրան ընդառաջ գնալ։ Որովհետև եթե դուք անընդհատ նայեք ձեր կողքիններին ու փորձեք իրենց հետ միասին անցնել այդ ճանապարհը, ճանապարհի վերջում դուք կտեսնեք, որ դուք բավականին կամ քիչ եք եկել, կամ դանդաղ եք եկել, կամ կարայիք ավելի առաջ գնայիք, եթե օրինակի համար զուտ ձեզ չհամեմատեիք կամ անընդհատ չշեղվեիք այդ ճանապարհից։ Իսկ ինչ վերաբերվում է նրանց տրամադրվածությանը նպաստելուն, եթե ձեզ մոտիկ հարազատ մարդիկ են ում հետ որ դուք կարող եք բաց խոսել, ուղղակի փորձեք շփվել, հասկացեք այդ մարդուն ինչն է անհանգստացնում, միգուցե տվյալ անձը ուղղակի անձնական խնդիրներ ունի, որը որ անդրադառնում է աշխատանքի վրա, միգուցե հենց աշխատանքում ինչ որ խնդիր կա, որը որ ինքը չի կարող ղեկավարի հետ բարձրաձայնել, բայց դուք որպես գործընկեր կարող եք նրան օգնել։ Ամեն ինչ կարող է լինել, լինում են դեպքեր մեր աշխատավայրում, հա, թեկուզ, որ ինչ որ մեկ տանը խնդիր ունի, գալիս է աշխատանքի դեմոտիվացված, ոչ մեկ բան այդտեղ չի դնում, ասում են դե լավ է, տրամ չունի, կանցնի կգնա, բայց անցնում են օրեր ու այդ չի անցնում, չի գնում, մինչև ինչ որ մեկը չի որոշում տվյալ մարդու հետ խոսել։ Այսինքն, եթե դուք խոսեք ձեր գործընկերների հետ, արդեն կհասկանաք ով ինչի կարիք ունի ու միգուցե կարողանաք նաև օգնել տվյալ անձին իր, այսպես ասած, դեմոտիվացված վիճակից դուրս գալու։ Այդպես։ Շնորհակալություն, անցնենք հաջորդ հարցին, Անահիտ Հարությունյանից. Dear Lisette, thanks for interesting introduction. Can you provide an email for sending CV? Thanks in advance. Անահիտ ջան, իմ LinkedIn-ը կարծեմ share արվել էր, չէ՞, եթե չեմ սխալվում։ Հա, LinkedIn-ից edge-ին կարող եք հանգիստ share անել եւ առհասարակ, եթե ինչ որ հավելյալ հարցեր կունենաք, որ այսօր չեք հասցնի տալ կամ կուզենաք հարցեր անհատապես տալ, խնդիր չկա, ինձ ցանկացած պահի կարող եք գրել LinkedIn-ով, սիրով կպատասխանեմ։ Հովանիսյան, ինչ եք կարծում, մենեջերը պետք է ընկերական հարաբերություններ պահպանի աշխատակիցների հետ, թե լինի ավելի խիստ։
Նայեք, ընկերություն, աշխատանքը աշխատանք։ Եթե մենեջերը կարողանում է աշխատավայրում ստեղծել այնպիսի միջավայր, որ իր այսպես ասած պահանջները, կամ առաջադրանքները կարողանան կատարվել առանց ինչ որ մեկի վրա, չգիտեմ, գոռալու կամ ունատ գալու կամ առանց ձեռքը սեղանին խփելու, ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, մինչև այն պահը, եթե աշխատակիցները չեն նստում այդ մենեջերի գլխին։ Այսինքն այդ ամեն ինչի բալանսը պետքա ճիշտ պահել։ Եթե որպես մենեջեր ձեզ մոտ ստացվում է այդ բալանսը պահել, ուրեմն ես ձեզ շնորհավորում եմ, դուք լավ մենեջեր եք, որովհետև սովորաբար խիստ մենեջերների դեպքում թիմերը այդքան էլ երկար կյանք չեն ունենում ու մարդիկ ինչ որ մի պահի ուղղակի հոգնում են այդ խստությունից ու ուղղակի որոշում են աշխատանքը փոխել։ Այսինքն այս պարագայում ուղղակի դուք պետք է կարողանաք այդ թացը չորից տարբերել ու մաքսիմալ բալանսը պահպանել։ Այդպես։ Լուսինե Հովհաննիսյանը կարծես եւս մեկ հարց ունի, արդյոք դուք նույն կերպ եք վերաբերվում հյուրանոցի բոլոր աշխատակիցներին, մենեջեր, սուպերվայզեր, շարքային աշխատակից։ Այստեղ կարող եմ վստահաբար ասել այո, մենք բոլորին հավասար ենք դիտարկում, ինչու, որովհետև մեզ համար աշխատակիցը դա աշխատակից է։ Բնականաբար կախված թե խոսքը ինչի մասին է եւ ինչ հարց է, այսպես ասած, ինչ միտում ունի, բայց եթե ղեկավարը խնդիր ունի, ղեկավարի հետ խոսվում է համապատասխան արդեն այլ ղեկավարների թիմի հետ, եթե աշխատակիցը խնդիր ունի, արդեն աշխատակցի հետ խոսվում է համապատասխան մեկ այլ ղեկավարների թիմը։ Այսինքն կարելի ասել կազմակերպության ներսում ամեն ինչը նույն ձև է արվում, ուղղակի տարբեր օղակներում։ Ձեր կողմից նշած, շարքային աշխատակցի դեպքում դա ասենք արվում է բաժնի ղեկավար աշխատակից, HR, այդ երեքի հետ կապված, եթե արդեն ինքը մենեջերը բաժնի ղեկավարը կամ արդեն լինում է HR, հյուրանոցի ղեկավար եւ տվյալ անձ, այսինքն բոլոր հարթակներում բոլորին հետ խոսում, զրուցում, հասկանում ենք խնդիրն ինչ է, բայց չկա այն, որ ասենք բոլորին լսում ենք անկախ ամեն ինչից ու ես կարծում եմ, որ ներկայումս շատ կազմակերպություններ են ինտեգրել այդ մշակույթը, որ հավասարապես խոսքի իրավունք են տալիս բոլորին, հետո նոր արդեն համապատասխան որոշումներ են կայացնում կամ կարծիք հայտնում։ Լուսինեի կողմից եւս մեկ հարց, հարգելի Լիզետ, աշխատանքի ընդունելիս նախապատվություն տալիս եք այն տեխնատուներին, ովքեր աշխատել են ցանցային հյուրանոցում։ Շատ հարաբերական հարց է, որովհետև կախված նրանից, որ պաշտոնում կամ որ հաստիքում ենք դիտարկում, բայց բոլոր դեպքերում աշխատանքային փորձը հաշվի է առնվում, լինում են դեպքեր, որ ցանցային հյուրանոցում աշխատած անձը ինտերվյուի ընթացքում չի ցուցաբերում եւ չի տալիս այն չի ստեղծում այն տպավորությունը կամ կարծիքը, որ ինքը կարող է մեր հյուրանոցում աշխատել եւ հակառակը կարող է լինել ուղղակի սովորական երևանյան փոքրիկ հյուրանոցից աշխատակից, ով շատ ավելի լավ է իրեն դրսևորում ինտերվյուի ժամանակ, բնականաբար արդեն նախապատվությունը տալիս ենք տվյալ անձին։ Այսինքն այս պարագայում հստակ չենք տարանջատում, եթե ինչ-որ մեկը ցանցայինից է եկել կամ սովորականից է եկել։ Այդպես Եվս մեկ հարց Լուսինեի կողմից, Dear Lizette, what is the goal of HR in the company? You can tell your own case. Thank you. HR-ը ինքը կարելի ասել կազմակերպության խաղաղության աղավնին է։ Այսինքն HR-ը HR-ում պետք է աշխատեն այն մարդիկ, ովքեր կարողանան բալանսը պահել բոլոր աշխատակիցների միջև եւ HR-ի աշխատակիցը անկախ պաշտոնից լինի դա սովորական աշխատակից թե բաժնի ղեկավար, ինքը պետք է կարողանա տարանջատումներ չդնել աշխատակիցների մեջ ու բոլորին որպես առանձին անհատներ դիտարկել ու ոչ մեկի
մյուսի նկատմամբ ոնց որ պրիվիլեգիա չտալ, այսինքն նախապատվություն չպետք է տալ մեկին ինչ որ մի բանի համար, որովհետև ասենք, չգիտեմ, իր հետ ավելի հեշտ է լեզու գտնում, քան այն մյուսի։ Իմ կարծիքով HR-ը դա կազմակերպության ներսում բալանս պահող օղակն է։ Իզետ ջան, մինչև հաջորդ քաղաքին անցնենք, Հա, իհարկե։ նշեմ, որ մինչև այս եղած վեբինարների մեջ դուք ռեկորդ եք սահմանում արդեն հարցերի քանակով։ Ես դες հիշում եք ինչ էի ասում։ Կանխատեսելի է։ Հա։ Այսպես եւ ուրեմն Հայկուհի Մազմանյան, կներեք, այստեղ ինչ որ մեկին բաց թողեցի։ Հա, Անահիտ Հարությունյանը ասում էր thanks a lot, ձեզ նույնպես Անահիտ, շնորհակալություն։ Հայկուհի Մազմանյանի կողմից հարց, շատ շնորհակալ եմ հետաքրքիր վեբինարի համար։ Հարցս, երբ աշխատավայրում վերադասը սուբյեկտիվորում է իր վերաբերմունքը եւ անտեսում մնացածին ընտրելով իրեն մոտ կանգնած մարդուն, արդյոք պետք է լռել, այսինքն նա ամեն հարցում ընտրում է այդ մարդուն։ Նայեք, եթե դուք մի քիչ ինքը շատ էլի սուբյեկտիվ հարց, սուբյեկտիվ պատասխանով, կախված նրանից, թե ինչ նախության մասին է խոսքը եւ ինչ վերաբերմունքի մասին է խոսքը։ Եթե դուք հստակ տեսնում եք այնպիսի բաներ, որոնք որ հակասում են ձեր կազմակերպության էթիկային, հա, որին որ ձեզ ծանոթացրել են աշխատանքի ընդունվելուց, Օրինակ, ես կարծում եմ, որ սրա համար լռել պետք չէ եւ պետք է խոսել համապատասխան մարդկանց հետ։ Ինչու՞ չէ հենց թեկուզ առաջինը ձեր անմիջական ղեկավարը, եթե դուք տնկատել եք իր կողմից, ու հարցը ձևակերպեք ոչ թե որպես ինչի ինքը, այլ ոչ թե ես, այլ հարցը կարող եք ձևակերպել ինչ կարող եմ ես անել, որպեսզի օրինակի համար ես էլ ստանամ այսինչ բանը կամ ես էլ հասնեմ այսինչ բանի։ Այսինքն պետք չի ձեզ միանգամից համեմատել այդ մարդու հետ, որովհետև պատասխանը կարա հնչի, որովհետև եմ ուզում կամ չգիտեմ, որովհետև ինքը ավելի լավն է, քան դու։ Դուք փորձեք հարցը այնպես ձևակերպել, որ հասկանաք բուն պատճառը։ Հնարավոր է իրականում բացի նրանից, հա, հնարավոր է դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է, որ ձեր ղեկավարը տվյալ անձին սուբյեկտիվորեն է գնահատում, այսինքն մնացածի տանտեսում է եւ նրան, այսպես ասած, առաջ է տանում, որովհետեւ իր ծանոթն է կամ իրան մոտիկ մարդ է։ Հնարավոր է դուք եք դա այդպես դիտարկում, իսկ ինքը իր մեջ ավելի ինչ որ դրական բաներ է տեսնում։ Դրա համար ճիշտ կլինի հարցին մոտենալ մեկ այլ տեսանկյունից, փորձելով հասկանալ բուն պատճառը եւ դուք ձեր համար փորձեք ինչ որ հարցեր պարզաբանել որպես անձ, որպես անհատ եւ որպես աշխատակից։ Անի Իսահակյանի կողմից ունենք հարց, եթե աշխատանքային փորձ չունեմ հյուրանոցային ոլորտում, արդյոք հնարավոր է աշխատանքի ընդունվել։ Միանշանակ հնարավոր է։ Երբ որ ես առաջին անգամ ընդունվեցի հյուրանոցային ոլորտ, ես ընդհանրապես հյուրանոցի հետ կապ չունեի ու հայացքին առաջին հյուրանոցը, որտեղ ես որ ընդունվել եմ։ Այս պահին մենք ունենք շատ աշխատակիցներ, ովքեր որ նախկինում երբևէ չեն ունեցել հյուրանոցային փորձ, բայց այս պահին մեզ հետ աշխատում են եւ նրանցից շատերը հենց հյուրանոցի ներսում աճելով հասել են բավականին բարձր դիրքերի ու նրանց մի մասը նույնիսկ այս պահին մեր հյուրանոցի բաժնի ղեկավարներն են, այսինքն հյուրանոցային փորձը այստեղ ընդհանրապես կապ չունի, նշեմ ավելին, որ մեր հյուրանոցի դեպքում մենք կախված իհարկե հաստիքից նաև առհասարակ աշխատանքային փորձը հաշվի չենք առնում, այնպես որ հանգիստ կարող եք ցանկացած հյուրանոց դիմել եւ ընդունվել աշխատանքի, այդպես։ Այս պահին կարծես թե այստեղ այլևս հարցեր չկան։ Այստեղ չաթի հատվածում ունենք Լիլիթի կողմից նամակ, շատ հետաքրքիր։ Թերեզա ջան, ձեզ չեմ լսում։ Հիմա լսում եք։ Եկ րոպե։ Հիմա լսվում է Լիզետ ջան։ Հիմա լսվում է։ Լսվում է Լիզետ ջան։ Իսկ հիմա։
Ես չգիտեմ դուք ինձ լսում եք թե չէ, բայց այստեղ մի հարց էլ առաջացավ։ Так, ой, ինչ կորավ հարցը։ Բարև ձեզ, կարող եք Զավեշտալի հարցազրույցի դեպք պատմել։ Զավեշտալի դեպքերը շատ են, իրականում բավականին շատ Զավեշտալի նաև ռեզյումեներ ենք ստանում, ամենապարզ օրինակով այն, որ գրում են, ասենք, ընտանեկան կարգավիճակը գրում են միջին կամ վատ, կամ չգիտեմ, գրում են յոլա, հարմար, նորմալ, նմանատիպ, ու նմանատիպ մարդկանց իրականում ինտերվյուի կանչելը բնականաբար արդեն իսկ որոշակի պատկերացումներ տալիս են։ Որ ասեմ հստակ այս պահին ինչ-որ Զավեշտալի դեպք հիշում եմ, ցավոք սրտի այս պահին հստակ չեմ կարող հիշել, որովհետև կամ չենք ունեցել, կամ իմ հիշողությունն է վատ։ Բայց որ հիշեմ անպայման ես բան կանեմ, կուղարկեմ, հետո ձեր մեյլերին կուղարկենք այդ դեպքը, որովհետև իրոք անկեղծ այս պահին չեմ հիշում նմանատիպ դեպք։ Բայց հաստատ եղած կլինեն։ Դուք ինձ լսում եք հիմա։ Բայց մասնակիցները կարծես Տերեզա ջան, ես առաջարկում եմ դուք էլ մեզ չաթով գրեք, որովհետև ընդհանրապես չի լսվում։ Օ։ Մի րոպե դեպքում։ Ես չեմ լսում։ Ես ձեզ նորմալ լսում եմ, գիտեք։ Հիմա ես ձեզ լսում եմ։ Դուք Ես հասկացա, որ իմ բայց ես էլ հիմա ձեզ չեմ լսում, ինչ անհարմար ստացվեց։ Մենք լսում ենք, մասնակիցները լսում են։ Так. Էլի հարց ունեք, եկեք ես Հարցեր չէ, էլ չունենք այս պահին, վերջին այդ հարցազրույցիններ, մի րոպե, չէ, մի հարց էլ առաջացավ։ Ուրեմն, հարգելի Լիզետ, արդյոք եղել են դեպքեր, որ կարծիք կազմեք ռեզյումեի նկարից եւ չզանգահարեք։ Նմանատիպ դեպքեր այս պահին չեմ հիշի, բայց հնարավոր է եղած լինեն, եւ դա եղած կլինի ամենայն հավանականությամբ կամ մատուցողի կամ ընդունարանի աշխատակցի համար, որ դեպքում որ մենք որոշակիորեն տեղ ենք տալիս արտաքինին, բայց շատ հաճախ ուրեմն ռեզյումեների նկարները շատ խաբուսիկ են լինում եւ մենք դրանում բազմիցս համոզվել ենք, լինում է որ շատ սիրուն նկար են դնում, այն որ sense նայում ես, ասում ես վաու, գալիս է ու հասկանում ես, որ դու տվյալ անձին ինչքան էլ որ ինքը լավը լինի, չես կարողանում տեղավորել, որովհետեւ անկախ ամեն ինչից, ինչքան էլ որ դա կարող է ծանր հնչել, դա լինում են դեպքեր, որ ուղղակի պարզապես մենք պետք է ստանդարտներ որոշակի պահենք դրա հետ կապված եւ եղել է հակառակը, որ ասենք նկարին նայել ենք, ասել ենք լավ, դե ոչինչ, կանչենք, տեսնենք, միգուցե լավն է ու իրոք եկել է որ լրիվ հակառակ էֆեկտն է տվել։ Դրա համար շատ կարեւոր է, որ ռեզյումեի նկար ընտրելուց շատ ոնց որ ասում են երկար մտածեք ինչ նկար եք դնում, բնականաբար եթե դուք դիմում եք լուրջ կազմակերպություն, լուրջ աշխատանքի համար, այդ բաց նկարներ, ինչ որ չգիտեմ, շատ Instagram-յան նկարներ կամ Facebook-յան նկարներ ռեզյումեի վրա դնելը այդքան էլ ցանկալի չի, որովհետև դա կարող է մարդկանց մոտ սխալ կարծիք ստեղծել։ Ես այստեղ տեսա, որ չաթում էլ հարց ունենք։ Ինչպես եք կարծում, HR-ի աշխատանք հեռակա կարելի է աշխատել։ Միանշանակ ես արդեն մի ամիս, մի շաբաթ տանից եմ աշխատում։ Եթե դուք ունեք բոլոր աշխատանքի
Անհրաժեշտ թուլերը հնարավոր է կազմակերպել, այսինքն եթե ձեր կազմակերպությունը ձեզ ամեն ինչով ապահովում է, ապա միանշանակ հնարավոր է տանից էլ աշխատել, եւ իհարկե կախված է նրանից դուք HR-ի որ մասն եք անում։ Եթե դա այն մասն է, որ դուք պետք է աշխատակիցների հետ շփվեք, գնաք, գաք, մասնակցեք, միջոցառումներ կազմակերպեք, այսինքն մարդկային շփումը առավել կարևոր է, ապա բնականաբար նախընտրելի է, որ գրասենյակում էլ ժամեր անցկացնեք։ Իսկ եթե ձեր ուրեմն իսկ եթե ձեր ասենք աշխատանքը կայանում է պարզապես այսպես ասած թուղթ սարքելուց եւ ծրագրային ինչ-որ մուտքեր անելուց, դա հաստատ հնարավոր է տանից էլ անել ու մեկ օր ուղղակի գնալ գրասենյակ, այդ ամեն ինչը տպել, տալ ստորագրել, դասավորել դարակներով ու այդքանը։ Մի խոսքով հնարավոր է։ Հաջորդ հարցը ուրեմն իմ կարծիքով ամենաանիմաստ հարցը հարցազրույցի ժամանակ դա սա է, որտեղ եք ձեզ տեսնում 10 տարի հետո, դուք ինչ կասեք։ Ես արդեն 4 տարի է այս հարցը չեմ տալիս հարցազրույցների ժամանակ, որովհետև ինքը շատ վերացական եւ շատ սուբյեկտիվ հարց է, այսինքն հնարավոր չի այս հարցին միանշանակ պատասխան տալ կամ եթե օրինակի համար հա մարդը անկեղծ պատասխանում է 10 տարի հետո ես տեսնում եմ ձեր կազմակերպությունում ինձ տնօրեն, ինչ ենք անելու այդ մարդուն, վերցնենք թե չվերցնենք։ Այսինքն մի քիչ ինքը շատ տարօրինակ հարց է, որովհետև շատերը իրենց ապագան այո, միգուցե եւ պլանավորում են, հա, 10 տարի հետո եթե ասենք ինչ-որ մեկը 10 տարի հետո իրեն պատկերացնում է ինչ-որ կազմակերպությունում տնօրեն կամ ինչ-որ կազմակերպությունում բարձր պաշտոնի մարդ ու այդ պահին ինքը քեզ ասում է, որտեվ ինքը եկել է որպես մատուցող ընդունվի, դու ինչ անես այդ մարդուն, ասես, հա, օքեյ, դու ուզում ես դառնաս տնօրեն գնա մեր մոտից, թե վերցնես, բայց ահա սրտումդ ապրես, որ 10 տարի հետո ինքը ուզում է քո կազմակերպության տնօրենը դառնա։ Դրա համար ես ինքս այդ հարցը չեմ տալիս, այդ հարցը կարելի է մի փոքր այլ կերպ ձևափոխված, հա, հնչեցնել, զուտ փորձելով հասկանալ մարդը ինչ նպատակներ ունի կյանքում, կապ չունի դա կարիերայի հետ կապված կլինի, թե անձնական կյանքի, եւ ուրեմն ես կկարդամ Լուսինե Հովհաննիսյանի հարցը եւ երևի թե արդեն Թերեզա ջան կսահմանափակենք, հա, վերջին հարցով, արդյոք կարճաժամկետ աշխատանքային փորձերից վատ կարծիք եք կազմում։ Կախված նրանից, թե այդ կարճ աշխատանքային փորձը ինչ հաճախականությամբ է։ Եթե օրինակի համար տվյալ մարդը 2 ամիսը մեկ աշխատանք է փոխում ու մի տարվա մեջ 6 տեղ է աշխատել, միանշանակ վատ կարծիք եմ կազմում, որովհետև այս պարագայում ստացվում է, որ այդ մարդը ուղղակի կամ ինքը բնույթով նմանատիպ անձ է, հա, ով չի կարողանում մի տեղում երկար մնալ, կամ ինքը աշխատանքային ոլորտում խնդիրներ ունի, այսինքն ինքը չի կարողանում թիմի հետ հարմարվի կամ ինչ-որ խնդիրներ առաջացնում, որ իրեն երկար չեն պահում։ Սովորաբար նախընտրելի աշխատանքային ժամկետը, հա, որ կարողանաս տեխնացուին որպես դրական տեխնացու դիտարկել, դա մինիմում գոնե 1 տարի աշխատելն է ինչ-որ մի կազմակերպությունում, բայց այդ 2-3 ամսով աշխատանքները, եթե ինքը ուսանող չի ու ամառները մենակ չի աշխատել, արդեն իրոք կասկածի տեղիք են տալիս։ Այդպես։ Ինչպես եք հիմա։ Եք լսում։ Ես չեմ լսում, բայց կարդում եմ։ Դուք խոսեք, ես կկարդամ։ Եկեք sense մի բան ալի։ 2 րոպեին ժամանակ տվեք, ես դուրս գամ նորից վերադառնամ, կարող է դուք, այսինքն դուք չեք լսում։ Ոնց հասկանաք։ 2 րոպեին ժամանակ տվեք։ Հիմա լսում եք ինձ։ Այ հիմա լսում եմ ձեզ։ Շատ լավ։ Օրթակարգ։ Չէ, մի տեսակ, որ մասնակիցներին լսում են, դուք չեք լսում, սրանք հավասար պայմաններում լինեին։ Իրականում բավականին շատ էին հարցերը, նորից եմ ասում, ձեր մոտ ռեկորդ է նախորդ վեբինարների համեմատ։
Դες իստում եմ եք բավականին մեկտեղ որտես իրենք շատ սուբյեկտիվ ու շատ նաև խոցերի հարցեր կային, որ մի փոքր արդեն դժվար է ուտենք ուզում հավելենք դեզեջան։ Շատ շնորհակալ ենք ձեզ, շատ շնորհակալ ենք մեր մասնակիցներին։ Մենք որ ձայնագրությունը արդեն ունենանք մեր YouTube-յան ալիքում, հատուկ նշումներ կանենք հարցերի հետագա, որ ծավալը բավականին շատ էր, որ ովքեր կուզեն նորից այդ հատվածը, միանգամից այդ հատվածը լսեն Նորից ձեզ շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ձեր ներկայացրածը, ինձ թվում է ովքեր որ չունեին պատկերացում հնարավորություն ունեցան հանուն պատկերացնել, ինչու չեն դել, ավելի դարձել, ովքեր ունեն ավելի ամենապտեցին, միգուցե իրենց պատկերացած մշակույթին ու իրենց պատկերացած իրենց մոտ հաստատվեց, այլ ասել, որ այդպես ավելի ճիշտ է։ Շատ շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, եթե դուք ունեք ինչ-որ ասելիք մեր մասնակիցներին, ես խոսքը փոխանցեմ ձեզ ու արդեն ավարտենք։ Ես եմ ձեզ շնորհակալ, սա իմ համար իրոք շատ դրական ինչ-որ էմոցիաներ տվեց, շատ ուրախ եմ, որ հետաքրքիր էր մարդկանց, իրանք նայում էին, լսում էին ու հարցեր էին տալիս, ես հետո կոմենտները անպայման կարդամ, հետաքրքիր էր ոնց էին պատկերացնում, հա, այդ ամեն ինչը ով ինչ արժեքներ ունի։ Մենակ մի խորհուրդ, ուղղակի աշխատեք այնտեղ, որտեղ որ դուք ձեզ լավ կզգաք ու կատարեք այն աշխատանքը, որ սիրում եք։ Ես այս պահին կարող եմ հստակ ու վստահ ասել, որ ես սիրում եմ իմ աշխատանքը, ես սիրում եմ հյուրանոցային ոլորտը ու ես իրոք երջանիկ եմ իմ աշխատավայրում ու ես դա իրոք կցանկանամ ձեզանից յուրաքանչյուրին, որովհետև դա շատ կարևոր է մեզ որպես անհատ, մենք որպես ես առանձին ես, հա, մեր ձևավորման եւ ապագայի հարցում, այդպես։ Եթե ինչ-որ հարցեր կլինեն, հանգիստ կարող եք դիմել ցանկացած հարցով եւ HR-ի հետ կապված եւ հյուրանոցների հետ կապված, սիրով կպատասխանեմ ու կփորձեմ մաքսիմալ օգնել։ Այդքանը։ Շնորհակալություն շատ մեզ արձագանքելու մեզ միանալու համար, մեր մասնակիցների շնորհակալություն մեր հետ լինելու ու հետաքրքիր հարցերի ու դրական կարծիքների ես ձեզ ամբողջ հետո կփոխանցեմ հնարավորություն ունենալու անցնելու։ Մերսի շատ Լիզե ջան, բոլորին լավ երեկո ենք ցանկանում ու լավ աշխատանքային շաբաթ այսօր մեզ մոտ։ Այո, շնորհակալություն եւ կարևորը առողջ լինենք։ Անպայման, բոլորդ առողջ մնացեք, մինչ նոր նման առիթներ մենք հաստատ միայն կազմակերպենք նորից։ Շատ հաճելի էր, շատ հաճելի էր։ Ստեսություն, հաջողություն։